Հավատես։ Նկարները բացել։ Ինչա ուզում հիմա ինձ ալից ես մարդը։ Առաջ նկարել քլիկ անելուց փոխում։ Առողջություն, Ապրեք։ այսպես մի արել, ոչ դերում։ Սովորություն եք դիշ վեշնի։ Ասма Ինչ ասում, առաջի նկարի վրա քլիկ անելուց պետք է փոխվի նկարը։ Փոխվի նկարը։ Հետո միանք երկրորդ անգամ քլիկ անելուց երկրորդ անգամ հետ կա նորից նախորդ նկարին, օքեյ, դեռ հասկացա։ Okay։ Հիմա հələ երկրորդի վրա երկրորդի մասին մոռանում։ Եկեք սրանց գոնե ինչ-որ ձևով կամ ID տամ ժողովուրդ, կամ կլաս տանք։ Հա, image 1, սրանը կտանք image 2։ Եկեք գնանք, գտնենք առաջի նկարը, ճիշտ է։ Այո, ես все գիտեմ, չէ՞ իմ ցեպշկովը, որ սկսավ գնաց։ Image document query selector, ում էինք մանգալի, image-ի մեջի։ Image 1-ին։ Դեպի image-ից ենք ասել։ Հա։ Հա, Divin ID տվյալսի անուն բանը, ID image-ի սա, մեջն է երկու հատ կլաս սարքեցինք, չէ՞ վալեր չէ։ Գնացել նկարը նախդեմ գտել եմ։ Ինչ որ չեմ որ ես նկարը ստացել եմ, ես առաջ չեմ գնա հաստատ։ Կորոնավիրուս։ Օգնորդ։ Էսի բանը գիտես չէ՞ ցեղական է, հերս էլ է դες որ հերս է սա փրկշտալի գնաց եմ։ Ահա, շատ լավ է։ Նկարը ստացել ենք։ Նկարի վրա քլիկ ա ուզում, չէ՞ հենց։ Ահա։ Image-ը կետ ադեդը լեսնա քլիկը կախեցինք։ Մի հատ Դա դուրն է նկարակա կամ առանցնագարի։ Ժողովուրդ, տեսեք, ուրեմն մի հատիկ չրթիկ է պետք, որի հիման վրա կարանք մենք հասկանանք։ Առաջի լուծումը ես կարամ սենց առաջարկեմ։ Քո ասած մի հատ ֆլագ ենք պահում, հա։ Նա ինչի համար ենք ֆլագ պահում, որ հասկանանք արդյոք նկարը փոխված է թե չէ։ Հենց չմտա փորձը դառնա թռու, մտե ուրիշ բան ունենանք, որ էլի հետ փոխի, երկու հատ ֆունկցիա ունենանք։ Չէ, մի հատ ֆունկցիա է, նայ։ Ֆլագը որտե կարող պահել Գուրգեն ջան, բնականաբար դուրս, չէ՞։ Վալեր ջան, ասում ենք late each changed, հա, նկարը փոխվել է, չէ՞, նկարը փոխվել է, ասում ենք չէ։ Չէ՞։ Նայ Վալեր ջան, ինչ արեցինք։ Հազար փոփոխական սարքեցի։ Տիկ ջան, գիտեցի անունն ունեց, որ image-ը փոխվել է թե չէ։ Այս մարդը ասում է չի ախպեր, այսինքն նախնական արժեքը իրա տարսենք false։ Խի false, որտեղ ախպեր, հələ չենք քլիկ արել։ Սենց ենք անում, ասում ենք image changed-ը քլիկի ժամանակ հավասար է հակառակ նշանով image changed։ Ժողովուրդ, ինչ է նշանակում այս հակառակ նշանը։ Վալեր ջան, true սարքում false-ը սարքում է true։ Հիմա նայ, ինչ արեցի, այսի image changed փոփոխականը քլիկի ժամանակ հավասար է իր հակառակ նշանին։ Այսինքն ինքը դառնալու է մի անգամ քլիկ արին true, հաջորդ անգամ քլիկ արին false, true false, true false, այսինքն ինքը ավերջ այսպես աշխատել է։ Կամ սրա երկար տարբերակը, սա նույնն է որ Տիկ ջան, մենք գրենք եթե image change-ը true է, այդպես, չէ՞։ Նայ, այսպես կարա իրանալ։ Image change-ը եթե true է, սարքի false։ Հակառակ դեպքում image change-ը սարքի true։ Բայց այս գյոզալ տարբերակը թողած ինչի է դա սրա հետևից։ Ունինա այնտեղ կլասես, ինչ որ բանով կանչել են, կա։ Image-ը մեջի get image, մենք կոնկրետ ենք կանչել, չէ՞։ Այսինքն, նայ, ոնց որ փոխենք, ուրիշ նկար դնենք։ Ինքը
image բան է, այդտեղ չէ, այդ կլասը չի լինի, չէ, ինքը։ Ուրիշ Դա բան կլինի ինքը։ Ես ID ոչի բանի չեմ կպնեմ։ Մենակ SRC-ն եմ փոխել այդ նկարը։ Պատկերացիր։ Ես հետքի ձեր տամ ինչ-որ բան։ Ես այդ Նախորդը ես բան եմ արանչը, ID-ով սա փոխել եմ։ Տեսեք, ID-ով ես նախորդ 19-ին դու փոխեցի, որ մի հատ հասկանանք, որ ID-ն է կարանք փոխենք, էլի ոչ թե։ Դե չէ լուծում շատ ոսկին գոտեն։ Դա դուք է։ Դերի հետ չի փոխվում։ Մենք փոփոխականը որ ժամ մեզ բավშვի պետք։ Դիգրենք պրոստը image կերեսերսին հավասար է ինչ-որ ուրիշ։ Հեմին այս սրա true false-ից կախված, կուզգնջը, մենք պետք է հասկանանք։ Մատիվ կդնենք արդեն։ Նայք, բավშვե մինչև իրան։ Մինչև իրան պետք է ունենանք կիֆը։ Նմին ինչա կատարում։ Առաջի անգամ որ կլիկ արեց, պետք է ստուգեմ, եթե image-ը հələ փոխված չի, image-ը եթե կա, այսինքն նա, եթե image-ը փոխված է, չէ՞։ Այս փոփոխականը, եթե true եղավ, եկեք սենց ենք պայմանավորում, որ չշփոթենք էսից։ Եթե փոփոխականը true է, ուրեմն նկարը արդեն փոխված է, պետք է հետ փոխենք։ Հա? Ահա։ Այսինքն այս առաջի if image եթե ես գրել եմ image change դա, ու սպասում եմ, որ եթե true լինի, մտնի մեջը, չէ՞։ Այս նշանակում Գուրգեն ջան, էսի մեր այն դեպքն է, երբ նկարը հետ պետք է դնենք։ Չէ՞։ Ամրես։ Այսինքն ինչ ենք անել, Վալեր ջան, ասել ենք image 1 ջան։ Քո SRC-ին հետ եմ դնում, այն նույն նկարը, նույն այսի։ Չէ՞։ Էսի չէ իր նախնական նկարը։ Էսի հետ եմ վերցնում, ժողովուրդ ջան։ Վերնում եմ դնում եմ, ասում եմ բրատ, մի հատ հետ վեկա։ Չէ՞։ Ահա։ Ժողովուրդ, սրա հակառակ դեպքը գիտեք որ դեպքն է։ False-ի դեպքն է, չէ՞։ Առաջի անգամ Վալեր ջան, որ կլիկ անում ես մարդը, false չի էս անտերը։ Ահա, մտնելու է else-ի մեջ, չէ՞ տիկ։ Ահա, որ մտավ else-ի մեջ ախպեր, ուրեմն այն ամենաիդեալական պահն է, որ նկարը փոխեմ ուրիշ բան դնեմ, չէ՞, ասեմ image 1 ջան։ Քանի որ ախպեր ընդ է ինձի խաբար տվին, որ քո նկարը հələ չի փոխվել, ես կփոխեմ քո նկարը, կդնեմ, չգիտեմ, մի հատ լրիվ ուրիշ մի հատ պատահական նկար է։ Ռոմանտիկ նկար։ Օպանաս, ահա։ Ու ամենավերջում Գուրգեն ջան, ամենակարևոր բանը, գործողությունները պրծնելուց հետո պետք է այս փոփոխականի արժեքը փոխեմ։ Այսի գիտես ինչա, վիկլուչացել է ոնց ախպեր, միացնում անջուտում, լուսերը անջուտում միացնում ես։ Ջան։ Հակառակ բանից։ Ես արդեն փոխված է վերևը չէի դնում, ես վերևը փոխում էի, տալի չէի։ Հա, դե արդեն լրիվ թարս կա աշխ։ Լրիվ թարս էի բանը։ Դե տես լրիվ թարս կա աշխ։ Կլիկ անում էի, փոխում էի, բայց որ հետ էի կլիկ անում, չէր փոխում։ Էլ էի տենեմ աշխատում եմ մողեսիկի կլիկը։ Օպա։ Ինչ ար, չաշխտում։ Հələ հետ կանք։ Image change for image decrease. I think it is yes. Yes, sir. Six. Cosa da tinta avrà che mi piace tali.
Հիմա տեսեք ժողովուրդ ջան, էսի կարանք կոնսոլով գանենք, որ տենեք, որ ինքը անդադար իր արժեքը փոխում է, էլի։ Չէ, հասկանալի է։ Նայեք խոսքի դեմից false-ա, չէ, Վալեր ջան, առաջի քլիքի վաղ։ Նայեք մինչև փոխելն եմ կոնսոլարը։ Սրա բանով երրորդ արդեն կլի։ True է դառնում, false-ա դառնում, true է դառնում։ Ոնց որ լուսը անջտես միացնես, էլ։ Ահա։ Թե ժողովուրդ, մի բան պետքա թողեք, որ կախվեք այդ անտերից, էլի, թե չես կարա։ Նայ, դիք ջան, էսի վիճացելն է։ Ասում է, եթե միացրած է, անջատի։ Եթե անջատած է, միացրու։ Նայ, ես հակառակ նշանը թրուն փոխում է հետ false։ Ապրես։ Այսինքն նայ, ինչ եմ արել, ես ստուգումս կատարել եմ։ If image-ը ժողանը։ Ուրիշ տեղը տարբեր Նայեք, տղեկ, էսի։ Իտոգում գիտես ոնց կարանք անենք ուրգին ջան։ Ստեղ տնենք։ Image change-ը հավասարա false, չէ՞։ Իտոգում սենց է կարա իրան։ Պրոստը սես կարճ է, Վալեր ջան։ Ստեղ միանգամից վերջում գրել եմ հակառակ նշանով փոխի։ Ստեղ ինձ հետաքրքիր է չտիկ ջան, այս բանի թռունա թե false-ն է։ Ես ասում եմ, բրատ, ինչ ուզում ալնի, հակառակ նշանով փոխ։ Այսինքն հակադարձի իրան, էլի։ Էսի դե մենակ թռուի դեպքում ու false-ի դեպքում իմաստային է։ ID չարժի։ Չէ, սա ID եթե գործում է։ Դες խաղամեխշտել էին, բայց Ոչինչ դե դա։ Խաթնով կորտնում։ Հիմա եկեք երկրորդ տարբերակն նայենք։ Երկրորդ մի տող բան։ Չէ, երկրորդ տարբերակ սրա։ Հա, սա երկրորդ։ Հիմա նայեք, սենց փոփոխականներ պահելը հակ է, ժողովուրդ։ Էսի սենց ասեմ, այն ամենապրիմիտիվ լուծումն եմ տուն։ Այս լուծումը միշտ կա ու կա ախպեր, որ հա կարաս իմանաս, որ սենց, բայց ինձ գիտես ինչի դուր չի գալի, տիկ որ փոփոխական եմ դուրսը պահել։ Հա, լավ։ Եկեք ավելի բան կոմից կամ։ Ես կետեմ ես պահել։ Չեմ կարող։ Կանք ամեն անգամ Զրոացնելու։ Իսկ եթե չվերևը ինչ-որ փոփոխական հայտարարել, բայց ոչ։ Չէ, չեմ ուզում, դաժե փոփոխական չեմ ուզում պահել։ Դե ուրեմն ինչ-որ սեստիկպես ինչ-որ մեթոդ կա կամ ֆունկցիա սարքի։ Եկեք մեզ մինակ գիտես ինչը կփորգի, մենք փրկի։ Մենք արդեն ատրիբուտ հասկացողություն ունենք, չէ՞ օրինակ։ Հիմա նայեք ժողովուրդ։ ID-ն ստե օգտագործել եմ։ Եկեք ուրեմն սենց անենք, կամ Ամին նայ, ID չես օգտագործում, ստե ID-ն քեզ հետաքրքիր չի։ Կամ եթե ես image 1-ն ու image 2-ն փոխեինք ID, ժողովուրդ սենց։ Տեղի կլաս տնենք։ Կամ կլաս չեմ դնում բրոբր։ ID-ներով դիմեմ ընդ եկեք, հեսա կասեմ։ Էսի փոխում եմ ռեշոն կա։ Կոնկրետ այդ բաներն ID տարբերակով դոկումենտ կերեն by ID-ով դիմենք թե Չէ, query selector-ով է թողում եմ։ Ասում եմ image-ի մեջի image 1-ը։ Ահա։ Ժողովուրդ, input-ի կամ լյուբոյ էլեմենտի վրա մենք կարանք, չէ, թազա ID տանք իրան։ Նե։ Դա մենք ենք որոշում ID տանք թե թազա ID տաս ինքը էլ չի կարծակու։ Չէ, դրա համար ID-ներին ձեր չեմ տա։ Այսինքն կկպնեմ այս բանի, Գուրգեն ջան, որը որ չեմ օգտագործում իդում։ Նկարը բանը արեք, մեր ազգորինակ այցելություն ID փոխենք։ Չեմ ուզում ID-ին կպնենք, գիտես ֆիտիկ ջան, որտեվ ID-ով եմ ես իրան վերցրել։ ID-ին փոխել ինքը չի մտնի։ Հա, դրա համար եկեք հիմա մի հատ փորձում ենք։ Այս մեր image 1-ի կետ։ Հիմի ID-ին որ փոխում ես, դու ես ID-ով ես կանչել իրան, հենց կլիկ արի ID-ին փոխավ, ինքը image 1-ը չի կարա կարդա։ Այդ ադեպնդիսները զրոյանը։ Նայեք ժողովուրդ ջան, հիմա էսի change-ում եմ, այս image change-ը։ Այս լուծումը պարզ էր, չէ՞ ժողովուրդ, այս image change-ով։ Հա, վալը։ Դե եկեք էսի change-եմ, հա, էսի change-ում եմ։ Այս լոգիկան նրանցի պետք չէ, սել եմ փակում, հələ որ։ Չէ՞։ Կլասն եմ։ Տեսեք, ոնց որ ունենք image 1-ի get ID-ի վալերտը։ Հիշում ես, որ դասին ասեցի, որ կլասը մի հատ կեղտոտ բանն է, որ տարբերվում է, вообще պետք է գրեի sense կլաս։ Բայց sense բանով չի հասկանալի, կլաս name-ով պետք է անի։ Հիմա նայեք, այս div-ը կլաս ունի, չունի։ Բայց ընդդեմ Այսինքն քլիկ անելուց Գուրգեն ջան, այսինքն ինքը պետք է ստանա։ Ըստ իմ գծածի, կարող է չի աշխատում, եկեք դրանք տենանք։
Ըստ իմ պատկերացումների պետք է դառնա, գնանք, տենանք բերեն ավելցիլա։ Էսա, դզեց։ Տեսար Վալերջան, կլաս չուներ էս անտերը, կտացի կլասը եղավ։ Բայց մի մատ է կլասով կանչեսի։ Չա։ Չես կլասով։ Նայ, ասում եմ, ըմին է, զավացքոն որն է Գուրգեն ջան։ Զավացքոն։ Արի դնենք, որ զավացքոն вообще կլասնեմ չկա։ Կամ ուրիշ բան անենք, ասեմ ախպեր, я change դես։ Я ուրիշ բան։ Else-ս, հա, else-ս իմ համար։ Ուրեմն արի սենց անենք։ Ասում եմ, եթե այսինքն այս նույն if-ն եմ բացում, ժողովուրդ։ Վալեր ջան, բացի վերագրելուց ու փոխելուց, չէ՞ կլաս։ Կարամ կարդամ է, չէ՞ ուղղակի։ Այսինքն ասեմ, եթե image 1-ի class name-ը Հավասարա չէ։ հավասարա change դի, փոխի այդ նկարը։ փոխի այս նկարը դիր։ Ու всё ախպեր, հակառակ դեպքում։ Այսինքն եկեք հիմա էսի բերեմ ստեղ դնեմ։ Նայ, ահա, всё։ Աստեղի արի ուրիշ բան տամ։ Ասեմ գերեմ no change։ Չէ, դες սխալ արեցի։ Աստեղ change դա։ Աստեղ no change։ Նույնի փոխվավ տեղերով, էլի։ Ժողովուրդ, ընձի իտոգում էսի հետաքրքիր չի, Դիկ ջան, ինչ ուզում ես դիսենց հավայի բաներ։ Ասես մի բան արա, որ փչացնես զուտ ջոգիր այդ կլաս։ Պրոստը նայ ID-ի վրա էր դու հիմնվել։ ID-ն քեզի կարևոր բան աստեղ։ Հա, ID-ն քո այն ամենակարևոր, ամենահիմնական բաներից մեկն էր, որտեղ Դիկ ջան, դու ID-ով ես գնացել գտե այդ էլեմենտի։ Դրա համար ես կապա մի հատ բանի, Դիկ, որը որ էական չէր вообще։ Հետո вообще կլասը չէ, մի հատ ուրիշ բան է կոչվում, պրոստը չեմ ուզում ժամանակից առաջ եմ մնում։ Բայց էսի նախապատրաստումա ձեզի այդ մի լուծման, այսինքն հենց ես այն մյուսը թազա բանը ասեմ, Վալերջան։ Մի անգամից կհիշես, հա, մենք ես նույն բանը կլասով ենք անում։ Հա? Вообще էսի լավ բան չի, կլասին вообще սենց խնդիր լուծելու համար կլասի չարժի կպներ։ Կապ չունի, որտեղ կարող է Google-ը մի CSS-ը իր տվել։ Ինչ փչացավ ախպեր այդ քո կլասի պատճառ։ Էսի զուտ նախապատրաստանք էր, հա, սենց ասած այդ նոր ատրիբուտին, որ հետո կանցնենք, օքեյ։ Բայց սա ավելի իմ համար լավ լուծում է այն առումով, Դիկ ջան, որտեղ ես դուսը вообще փոփոխական չպահեցի, ինչ փոփոխություն կար Գուրգեն ջան, էլեմենտի հետ էր, դե всё պրծավ գնա։ Վալեր ջան, լավ չի սենց։ Ահա, ստեղ ինչ էր Վալեր ջան, ընձի կարևոր չէր ինչ կլինի այդ կլասի name-ը, այնա որ ուրիշ է։ Այսինքն ես հենց մտնում այս, ասում եմ, եթե class name-ը, արա բայց սխալ եմ գրել։ Պետք է գրեի, եթե change it չի, չէ՞։ Այսինքն այս else-ը դու փոխ բան ես անջը։ Փոխեցի տեղերով միամիտ, հա։ Հետ ես փոխում։ Առաջինը դու հետ ես փոխում։ Else-ն է փոխում իրան։ Այսինքն եթե սկզբից change դա առաջինը click անելուց պետք է մտնի else-ի մեջ։ Պետք է այսինքն գրեի, եթե change it չի, պետք է մտնի ստեղ, դառնա change it։ Չէ, հակառակ դեպքում Հա, հələ մի վարքյան, եկեք հələ մի փորձենք դրանք։ Չէ, այ, բայց չեմ տեսար մի հատ ուշ աշխատավ ախպեր։ մի հատ է։ Սխալ եմ գրել հաստատ, որտեվ հետո է սկսում աշխատել։ Պես փոխ է։ Այսի որ նկարն է։ Օրիգինալն է։ Չէ, դիք այն բան մյուս նկարն է։ Հա։ Չէ, սի օրիգինալն է։ Եսի օրիգինալն է։ Ասում եմ ախպեր, եթե, հա, տես, ասում եմ, եթե change, դե ճիշտ է յարը, Եթե change դա թող փոխի։ Բայց այս class name-ն եմ սխալ տեղ փոխում։ Ստե պետք է ուրիշ բան տամ, փչացնեմ, չէ՞։ Այս դե նոր change։ Դե եթե ստե արդեն change-ով է մտել իմաստը որն է նորից իրան change դանել։ Վալեր ջան, պատկերացրիր, այսինքն եթե այս մարդու class name-ը արդեն change դա, ես նորից սարքում եմ change, այսինքն խառնել է այս class name-ի տեղերը։ Ճիշտ է գրել։ Չէ, տեսա, բանը բաստը։ Հա։ Ահա։ Всё, ախպեր, շղթելդարն աշխատում։ Ահա։ Էս է սենց։ Բայց երկրորդ կետը պետք է դեր նկարը ջնջեի։ Ինչով, Վալեր ջան։ Հա, այս անով այնքանով ալա, որ դուս էլ բան չես պահում։ Ես այստեղ խառնես իրար այդ բաները, որը սկզբից գրի, որը ոչ գրի։ Ես Էնի հետո մեկը խուսափելու ես դու մաքսիմալ այդ փոփոխականով տարբերակից։ Հա, խնդրահարույց բանը։
Չես տեսնի էկրանը։ Չէ, հենա, կա։ Ահա։ Երկրորդը ասում էր նկարի վրա կլիկ անելուց հետո պետք է div-ի ամբողջ պարունակությունը փոխարինի մեկ այլ նկար։ Ահա, հրաշալի խնդիր։ Div-ը կանչում ես, վերևը div-ը կանչում ես, ներքինը իներերտինը image-ի տեսացին։ Այո։ Նիկալով բան է, Image tune հավասար է։ Document query selector images image-ի image 1-ի տեղը 2։ Ահա։ Գնացի image tune-ը վերցրեցի։ Ասում եմ image 2 ջան։ Չէ, մի րոպե։ Div-ին բդի։ Հա, չէ, ասում եմ երկրորդ նկարի վրա կլիկ անել։ Երկրորդ նկարի վրա կլիկ անել, դամ div-ը բդի ունենա, կամ բան։ Հա, div-ի Adamant listener կախենք, չէ։ Ահա։ Ինչ էր ասում։ Պրոստը, հա, մեկը div-ը պետք է գտնենք, չէ՞ դիք։ Ահա։ Ասում եմ constant div-ը, հաջող։ Հա, էլի փոփոխական դուսի չտանք ես։ Չէ, ներսի ինչ կորզունեք դες հետ։ Այստեղ ինքն էլ չի ասում ամեն քլիքի վաղ հետ պետք է բերենք, չէ։ Ինքը պրոստը ասում է մի անգամ որ քլիկ արեն, div-ը ամբողջ պարունակություն փոխարինի բաց։ Մի անգամ։ Էլ ըստե ես այդպես հարցեր չունեմ։ Ասում եմ ախպեր, constant div-ը հավասար է document get element by id images, չէ, div-ի id։ Հա, ահա։ Images ասում եմ ախպեր ջան, վեկալ։ Ասում եմ okay։ Ասում եմ դες div-ի inner html-ը հավասարացրու But chagger ջան։ Կանանք մեկը, հա, այնքան աղում մի բան տնենք, պրսնենք։ Կանանք ես մեկը դնենք։ Ահա։ Ոնց անենք, ժողովուրդ, ըստեղ այս HTML գրելուց մոռացել եմ ասել։ Tag չագերտներով։ Tag-երով գրեք, tag-ով հարմար է։ Ինչպես մի հատ է tag չագերտի։ Այս դրա։ դոլարի նշանի։ Չէ, այս դրան։ Հա, դոլարի նշանի tag չագերտն է։ Այդ էսի սովորական tag չա կարած դոլարի նշանն է պարտադիր չի։ Հա, բայց ճիշտ ես ասում, սրա մեջ դոլարի նշանն է ինքնով։ Դոլարի նշանի փոփոխվելուց Հա, այսինքն բանը բերեք սա։ Հա, բայց դոլարի նշան պետք չէ, գիտես ինչով է դիքսա հարմար, կարող ես enter սխմես, այսինքն։ Հա, ճիշտ է, Դրա մեջ բիտողով պետք է գրես, Google-ում։ Հարմար չի, էլի։ Image SRC-ին հավասար է։ Tag չագերտները որ իջելի չի կարդում, եթե կոնկրետ։ Չէ, ինքը լավ է։ Հավասարից հետո սովորական կարդում։ Tag չագերտների մեջ կարա, չէ՞ դոլարի նշանը։ Իհարկե, բա ոնց, հա։ Այս tag չագերտների կայֆը դա ինքը շատ ճկուն է։ Վալեր ջան, այս սովորական չագերտների դեպքում դու միտովով ես ստիպած գրես։ Բայց այս tag չագերտները համ թողնա մեջ էնտերներ են շարես, ոսկի հավեսով։ Դե դոլարի նշանի կայֆն է կա, որ կարող ես մեջ չերես փոփոխական ինչ-որ բան տաս։ Գնացի։ Էսի նկարները փոխեց։ Էս էլ ամբողջ div-ը սարքես մի նկար։ Всё, ոչ մի բան սրա վրա չի աշխատել։ Հա, հենց մի հատ refresh արի 0-ից նորից պատմությունը սկսում է։ Okay։ Գնացինք։ Վալեր ջան, բարձա։ Հա, դե գնացինք։ Input դիմենա, image, div-ին լճում։ Ահա։ Գնացինք։ Ասում եմ երկու հատ input պետք է ունենանք մեկ div-ի ներսում, okay։ Image-ը սարքում ենք inputs։ Կամ form կարող ենք սարքենք մեկ այլ։ Input, մի հատ number, մի հատ checkbox։ Type-ը հավասար է սրա number։ Ահա, դա check։ Մի հատ input ենք ունենում, type-ը հավասար checkbox։ Number-ի վրա click անես, դիտելերը փոխվում էլի իրանց type-ը։ Okay։ Եկեք ուրեմն ինչ-որ class կամ ID տանք սրանց։ ID տամ։
ոնց են բանանը։ Ну ես քվելը սելեկտորով եմ գտեին, հա, սենց ասած։ Հետո Դա դավան առաջարկեմ, չգիտեմ, տեսեք սենց ասեմ, եթե իմ համար տարբերություն չկա, նեյմ տա, ոչ մի բանը չտամ, եկեք սենց անեմ, document, դիվը գտնենք, չէ, ինչի վրա է ասում, թե input-ի վրա է քլիքը։ input-ի վրա է, TV-ի խնդիր չունենք։ Input-ի վրա քլիկ անելով, number input-ի վրա քլիկ անել, ցույց իրար type-ով դիպով։ Դա checkbox-ը number։ Ու հագարակ։ Okay, այսինքն երկուսի քլիքի վախտը նույն ֆունկցիան պետք է կանչի։ Երկուսի քլիքի վրա։ Ես երկու հատ բան ADV listener եմ գրել։ Երկու հատ ADV listener-ը հա, բայց իրանց կատարվելիք ֆունկցիան նույնը չի։ Այն մյուսի type-ը սրանը տալի, այնը նրա type։ Անպարակտически նույն բանը, просто տեղերը մի քիչ փոխած։ Okay, եկեք ուրեմն գնանք երկուսն է գտնենք, constant first image-ը, չէ, first input-ը վալեր չէ։ Հավասար է։ Բայց հասկացաք եմ ասում Վալեր ջան, պրինցիպի նույն ֆունկցիան է։ Դե իրար մեջ պրոստը պետք է բան անեն, change անեն, թե որի վրա են քլիկ արել, вообще լավ չունի։ Document query selector, ու ասում եմ հարգելիս, image-ի մեջ գտնվող ընդ input-ը, input-ներից NTH child առաջինը, չէ՞։ Էսի մեկ։ Հա, բայց չգնենք ընդ դիք ճանա։ Просто անով մի քիչ երկար է տալի։ Այն որ բանից բերեն։ Հա, նենց երկար է տալի, ես դրա համար բանջում եմ։ Type-ը հավասարի number test։ Հա։ Բայց հիմա ես չեմ ուզում բան անեմ, պրոստը ասում եմ ախպեր իմ համար գոյություն ունի ժողովուրդ ջան։ Երկու հատ input։ Ասում եմ first input, add event listener, չէ՞։ Click։ Այսի սենց թողում եմ։ Second input, add event listener։ Click, գնում ներքև մեծ ֆունկցիա չակ։ Switch, անտեր ինչ է, դաժե պարամետրը պետք չի, սես եք ասեմ, switch type, հա, յանի switch-ը բանն է, էլի, փոխել type, էլի, սենց էդ իմաստով, էլի, Համի ես ֆունկցիին, ժողովուրդ ջան, կտամ համ է սրան, համ է սրան, ճիշտ է, վсё, երկուսի համար է նույն ֆունկցիան եղա, դե arrow function-ը ինչ էր, տիկ ջան, երբ որ հա գիտես, որ էդի ու վсё, խոսքի էլ զայլա չկա, տանես առանձին ֆունկցիա, բայց եթե գիտես երկրորդ անգամ պետք է օգտագործես նույն հատերը, Գուրգեն ջան, ինչն է այս ֆունկցիայի նպատակը։ Իրա համար ռազնիցա չկա ով վա, այնի առաջինն, այնի երկրորդն, ասում ախպեր, դու քո type-ը վերցրու, տուր մյուսին, ասում է դու էլ քո type-ը տուր, վեկալ տուր մյուսին։ Ինչ է դա։ Input-ի type-ը հավասարանալը։ Ասում եմ type 1-ը հավասար։ First input-ի get type։ Չէ՞։ Վերցնեմ փոփոխական իմիջ։ Հետո այս const-ը քեզ պա։ Չեմ փոխելու ես էդի։ Ես էդի պրոստը այս պահի դրությամբ արժեքն եմ վերցնում։ Հա։ Հենց type 2-ն էլ հավասար է Գուրգեն ջան։ Second input-ի type-ի։ Եկեք մի հատ կոնսոլ անենք, որ սենց անդադ ես կոդ գոնե տենանք ինչ ենք type 1, type 2, ջան։ Հեսա հա մի հատ այնց եմ անելու տիկ ջան, որ դաժե բան հատուկ չգիրեմ այնտեղ։ Ես ինչ ասում ախպեր։ Ֆունկցիան ցես կա։ Չէ, ասես որ Ցես կանչի ֆունկցիա։ Որը ֆունկցիան չեմ կանչելու, էսի սենց անենք։ Հա, էս հա, Վալեր ջան, բայց լավ բան հիշացրի։ Վալեր ջան, այ էս callback ֆունկցիաների դեպքում ոնց էր։ Մենք որտեղ ֆունկցիան կանչած ձևով էինք փոխանցում իրան, այլ մենք իրան տալիս էինք ֆունկցիա ու ինքը պետք է որոշեր երբ ակտիվացներ էս ռումբը, չէ՞։ Ապրես, քլիքի ժամանակ կատարում է callback, ասում է հետ արի։ Ես ինչ ասում։ Չէ՞ կարող բանի։ Չէ, միտե ասում ադրան listener էս արի, բայց չկա ինքը։ Բայց խի։ Արա կարող է 0-1-ով։ Չէ, ասում հարաբերի բանի։ Սենց է դաշո։ Արա լավ էլի ախպեր, ID-ն image-ից եմ թողել։ Վալեր ջան, ինչ էիր ասում։
Բայց այնտեղ հաշի գիտես ինչի գրեցի, որ սրանց էլ չկա մի հատ ID տամ։ Զուտ դրա համար։ Հələ բան չեմ անում, Վալեր ջան, զուտ գիտես ինչ եմ արել, երկուսի ասել եմ ախպեր, հենց քլիկ անեն դրա վրա, երկուսի թայփերը վեկալ, պրոստը կոնսոլ արա։ Մի հատ տենանք ինչա կատարում, հենց դրա նոր շարունակենք, էլի։ Կիսատ եմ թողել։ Սրա վրա կտցնում եմ, ասում եմ number-ը ու checkbox-ը։ Սրա վրա քլիկ եմ անում, էս էլա նույն բանը ասում, number-ը ու checkbox-ը, չէ՞։ Այսինքն Գուրգեն ջան, իրանց S-Py դրությամբ իրական թայփերը վերցրել տպել են։ Նա ֆայլը փոփոխականի մեջ ավարտի։ Տիկ ջան, կարամ գրեմ, որ first, չէ՞, input-ի type-ը Գուրգեն ջան, հավասար է type 2-ին, type 2-ին։ Type 2 number Second input-ի type-ն է, հավասար type 1-ին։ Փորձեմ։ Ինչ արեցիք։ Ամեն անգամ թարս տվի։ Չեմ ասում ով ինչ է։ Ես դեռ չեմ ստուգում ախպեր, որը ինչ է։ Ես ասում եմ վրա դու նրանը վեկան, դու նրանը վեկան։ Այսինքն տես Վալեր ջան, դաժե ինձի հետաքրքիր է չի։ Այս բան first-ը number-ը թե checkbox-ը, թե ինչ է։ Ախպեր ես ասում եմ վրա շորերով փոխվեք։ Դու վեկալ քո շորը թե յամի դու կասիլասին ես հակե դու մեսինը, вообще ինձի հետաքրքիր է։ Ասում եմ դու քոնը դու դեմինիտ ախպեր, դեմինը թոտալ քեզի։ Թե որի հակին այս բան ինչ է, ինձի հետաքրքիր չի։ Սա տենանք տիպ ջան, կարող է դաժե չաշխատի։ Հոպա։ Հոպա։ Կեննած։ Հա՞։ Որտեղ ժողովուրդ ջան, տես ինչ եմ արել։ Ես տիկ ջան, միշտ ասում եմ առաջինի type-ը վեկալ։ Նայ լոգիկան միշտ նույնն է, ասում եմ առաջինի type-ը վեկալ, դու երկրորդին Գուրգեն ջան։ Ասում եմ երկրորդինի type-ը վեկալ, դու առաջինի։ Всё, ախպերեսի անverջ աշխատելու։ Առանց ավելորդ փոփոխական, առանց ավելորդ ներվեր փչացնում, սիրում ու Բա։ Մի բարթացրեք։ Ես սրա տեղը պրոստը Բայց սենց հեշտ է, հա կարող է երրորդը ավելցնել, դիք այն վաղտ արդեն всё уже ստիպած բաներ կա որ պետք է ստուգվեր բաներ, վեր։ Դա ոնց է լեվոն։ Ջան, Վալեր։ Չէ, ոնց որ էս է, չէ, լուկի նորից։ Հա, ասում եք էլի կանելուց հետո հետ պետք է փոխվեն դերերը, էս է։ Թես հեշտ խնդիրը խեի տալը։ Էսա, դե ժողովուրդը, կայֆը հենց այդ է, այս խնդիրների, որ տալիս եմ ձեզ, դուք գնում տանջվում եք, ինչ-որ լուծումներ եք փնտրում տալի, այսինքն տես դու արդեն տանջվել ես սրա մեջ։ Երբ որ ես ինչ-որ լուծում եմ տալի, դու միանգամից արդեն հասկանում ես ինչի մասին է խոսքը, ինչի տվեցի տենց էլ։ Հետո թե չէ որ խոսքի առնենք ես էսի դնեմ լիքը խնդիրներ լուծեմ ձեր համար, էսի вообще այդ էֆեկտը չի տալու խոսքի էլ։ Ահա, երրորդը Ժացից թվում է երրորդը արդեն ինքնուրույն է հանգիստ անելու եք։ երրորդը կնի։ Չէ, մի հատ մի ես որ կիսատ գրգել։ Չէ, անում եք ես։ Չէ, ես որ կիսատ գրգել եմ։ Երրորդը։ Այ, կոնսոլ լոգը որ ամեն եկիրին է։ Ինչ է լուծում այդ խնդիրը։ Խնդիրը ուզում ես ունենաս ինքու։ Սխալ եմ լրիվ, թե։ Հիշեցի, լավն է էսի։ Ես երրորդ եթե SRC-ն է նիգե կլներ է։ Ինչ ելն է։ Եթե SRC-ն հավասար input-ը կարտար։ Խարավ է։ Էնի քեշ։ Չէ, ցանոթ ոնց է։ Վիդու հետի համար նամբար կունի, երկու նամբարը չունի, այ իքով ստուգել, եթե կա դրանք, ինչ-որ բան է դրանց մեջը, թող այդ SRC-ի այդ image-ի bit-ը ըլնի այդ նամբար input էլի ոչ։ Այդ input-ից մեկը։ Եկեք ես անգամից սրա բարդ տեսակով գրեմ։ Մի դու արդեն գրած մեջ այդ input-ը քիչ։ Արա էսի հավատալա գրվի ախպեր, էսի ճաղանդավոր բարագր։ Հավելյալ պետք է գրվեր, Այդ մի SRC-ն քիչ է։ Ինչի պետք է խոսքի հավատամ։
Ինչին հավատանք չէ։ Իրականական կարդացել եմ, Հավելյալ պետք է։ Ինչ էր ասում Գուրգենյանը։ Եմի որ ես գրել եմ այս տարբերակը։ Էսի Վալեր ջան պետք չի չէ՞, չէ՞։ Ես գրել եմ դաշը button-ը կա, input-ը կա, div-ը կա։ Եմի button-ը գրել եմ, այդ input-ը կա get document get element binary, get value։ Եմի ես տալու եթե input-ը հավասար չի դատարկ չագերտի, ուրեմն թող div get inner HTML-ը հավասար լինի image src havasar image-ի։ Image-ի միջի src Հավասար input-ի միջի src։ Այդ փոփոխականի որ վերևը հայտարարել է։ Ես տակ console log-ին կախել։ Այդ URL-ը տպում եսի միշկանանում անասել։ Էսի որ բանանեք որ դեք ունես բայց։ Ասա։ Հեսա չէ կա, Չէ, սա։ Ախպերը տակին այդ խարավ։ Նայ, մոտավոր ճիշտ է, բայց եկեք սենց անեմ, մի անգամից ես հավելյալով անեմ, այսինքն 3 հատ input ունենա։ Հա։ 3 input ունենամ, ախպեր։ Մի հատ լինի text URL-ի համար, երկուսը number v2 head-ի համար։ Ես պատկերացնում եմ, որ չկարդաց թե input արքսը բովսը չկարդա v2 head-ն է, get value, ես ոն չի անում ուրեմն։ Բայց console log-անում ես ամեն անգամ փոխելուց value button-ի վրա կլիկ արելով, ինքը փոխում է, console log-ը լրիվ ցույց է տալի։ Даже URL-ն է կարդում ինքը։ Console log-ը ցույց է տալի URL-ը, բայց src-ին հավասար է այդ value-ի, չկա։ Այդպես բան չկա։ Լսում եք։ Ասում ունենք input, որի մեջ string տիպի արժեք է։ Input-ի մեջ արժեքը պետք է լինի կար URL։ Լավ, էսի всё։ Այսինքն 3 հատ input-ա, չէ՞, Վալեր ջան, մեզի պետք։ Մեկը ասում է URL-ի համար, այն հավելյալն է հետը։ Մեկը ասում է ախպեր width-ի համար։ Մյուսն էլ height-ի համար։ Ես դիտեմ JS տիպը ապարտել։ Դե input-ից պետք է վեկալես 10-ն դեր։ Մի հատ է button էր, չէ՞ ուզում ժողովուրդ, եթե չեմ սխալվում։ Հեսա նայ։ URL-ը URL-ը կարդում ես, դե գրում է ինչ-որ user-ի չի կարող գտնի։ Չէ՞։ Իմ բանից մեջ ունենամ այս file-ը։ Այս error-ի։ Ինչ պիտի լինի։ Ինչ-որ նկարի URL-ը կոպի արել, էսի կոդը ունեմ։ Գտել եմ, կլիկ անելուց, պետք է input-ի հավասարել։ Կլիկ եմ անում։ Չէ, հետ գնա։ Ես ինքս կաշկի։ Բասիկ, որ դադար եղավ ոնց է։ Տեսա ինչ են կան։ Մի հատ image tag պետք է ունենամ տակը, չէ՞։ Այսինքն սա ջնջի նկար դրի div-ի մեջը։ Այնտեղ ասում է տագից նկար թող բացի, ախպեր։ Input-ի տագից թող նկարը բացի։ Input div-ը, հա, Տակից պետք է ունենաս։ հա, բա div-ն է, Դե եկեք սենց անենք, ժողովուրդ ջան։ Okay, լավ, հասկացա ինչ լուծում ես տվել Գուրգեն ջան, արի տենց անենք։ Այսինքն ես նախորդ ունենամ մի հատ div, ID-ին տամ show խոսքի։ Հա? Մեջը ոչ մի բան չեմ դնում։ Ասում է եղբայր, այս մարդը մեզի կոնկրետ բան ասում։ Վալեր ջան, ասել է մինչև button-ի վրա։ չաշխատել անում։ Ասում է մինչև save չսխմեն, ոչ մի բան չանես։ Համի գնացինք, մի հատ եկեք մեծ ֆունկցիա սարքենք, անունը դնենք image show խոսքի։ Image show, Էսի որ option կսենք մեջ, էլի որ խնդրի չլինի։ Հա? Վալեր ջան, էսի զուտ տակը կանչելու եմ մի անգամից։ Էսի ինչի համար է։ Ստեղ get կանեն բոլոր էլեմենտներս, չէ՞, constant։ URL-ը, width-ը, height-ը ու save-ը, չէ՞։ Constant, URL input-ը հավասար։ Document։ Մի անգամից հայտել եք by ID ու բանը ֆրիծ։ URL-ը կոպի անեմ։ Բանը, button, width-ի input-ը
չէ, width էր։ Height input-ը, չէ, height input-ը height էր ID։ Ու ունենք մի հատ pattern։ Ոնց է այս pattern-ը save է դրել դա։ Ահա։ Գնանք դրանք ճիշտ է URL with height save, URL with height save։ Ահա, սարերը точно ID-ները տվել ենք։ Okay։ Արեն div-ն եք դնում, ճիշտ է սա։ Constant div for show։ Ահա։ Document։ Չէ՞, ահա։ Եթե բալը ջան, մի անգամից սաղ էլեմենտները գնացինք, բերեցինք, որ մի անգամից վերևը ունենանք, էլի, մեկը հետները աշտել ենք։ Show։ Ահա, շո։ Okay, ինչ եք ասում, ասում ենք button ջան։ Cover-ը add event listener, ճիշտ է։ Ահա։ Քլիկի ժամանակ։ Նա ֆունկցիա պետք է կատարի։ Ֆունկցիան պետք է գնա բերի։ Ուրեմն URL input-ի value։ Որտեղ դրանք այդ value չերևի վերել։ Որտեղ։ Ես քլիկի ժամանակ պետք է անեմ։ Չէ, Գուրգենյան, ես քլիկի վաղ պետք է չէ, այդքան վերևի բան դրած։ Ես հմի չէ, ես հմի պարաստ կոնսոլ եմ անում։ Այդ նույն URL input-ը հավասարացել է Արա, ես ինչ արի։ get value-ին, ասել։ Հա, Գուրգենյան, հմի պարաստ այնա որ կոնսոլ անեմ, տենանք ինչ է կատարում, նոր էլ։ Բալեր ջան, բարձա ինչ արեցի, սաղ էլեմենտները, որը որ հետը գործ էի անելու, input-ները, button-ը, որի վրա պետք է քլիկ կախեի, button-ը ստե մենակ ես ֆունկցիա կանչող դերն է տանում։ Ու այդ div-ը որի մեջ բան պետք է անեմ։ Ահա, գնացինք ուրեմն։ Ահա։ Save ենք սախում 3 հատ դատարկ տող։ 3 հատ դատարկ։ Գերեցի, save եմ սախում, սիրում։ Ինչ է փոխեմ ախպեր։ Բայց ընդեղ placeholder չունենա, որ դերեք օրինակ URL կամ բան։ Հա, դες փոքուշ բաներ կան։ Հա, ճիշտ ես ասում, բա, դու առանց այդպես ինֆորմացիաների իմաստ չի ունում, էլի։ Հիմի Ահա, get value-ները ջոգից։ Հիմի որ այդ 1 2 3 4-ը բերում դնում ես այն ամբիլին չի կարող։ այ, ամի SS մի հատ բան կա։ Եթե մենք այստեղ նախորդ չսարքենք այդ image-ը, այսինքն այդ image tag-ը դու նախորդ չունենաս HTML-ում։ Մենք խնդրի առաջ կգանք, որտեղ մի հատ բան կա, որ մենք դեռ չգիտենք, դեռ։ Ջան։ Հա, որ իր image-ը SRC-ին դնես, չէ՞։ Նայ, մի հատ դատարկ image tag եմ դնում, ոչ մի բան չեմ տալու։ Ինը HTML եմ անում, սա ջնջնում դիք փոխում է։ Նայ, դրա դեպքում, okay, լավ, արի տենց անենք։ Արի տենց անենք։ Չէ։ Կանանք, հա, կանանք, պրոստը մի հատ ընդեր հեսա նյուանսը կասեմ ինչի հետ եմ, էլի։ Ուրեմն տեսեք։ Div for show-ի մեջի ամբողջ պարունակությունը կանանք հավասարացնենք ու սրանից տնենք։ Բալեր ջան, ուրեմն նայ, ասում եմ պետք է սարքես image, SRC-ին հավասար է, դոլարի նշան, URL, input get value, չէ՞ գուտելին։ Հա, Ահա։ Այս իջակերտերի մեջ պետք է դրենք, չէ՞, հաշվեք HTML եք գրում։ հա, դիքա։ Height-ը ես հավասար է։ With input-ի get value։ Նորմի դիքա բուծում։ Թեք շակերտների մեջ ես դրի, ես թեք շակերտների մեջ եմ դրել։ Որը դիք չէ։ Էքսցիոն եմ։ Կարող լավ հասկացա ինչ ես ասում։ Հասկացա։ Այս վիթը հələ կասկածում ինչ որտեղ որ կաշխատի, բայց սա հասկանանք ինչ։ Բալեր ջան, բարձա ինչ արեցի։ Բայց դեռ մի պարման դրան չգրեմ։ Որ միտեղ չլրացնես, դիք չէ։ Ջան։ Միտեղ որ չլրացնես, Ստունգ ենք, հələ չեմ ստուգի։ հա։ Բալեր ջան, հələ
Հələ էսի մորցի, էսի։ Ես վեմ նա տեքստ ստանամ, վալերջը, որ լրիվ իմիշ input-ն է, լրիվ իմիշ tag-ն է, իմիշ tag-ը, որ կրե եստեղ, իմիջ, ես արսին հավասարա, նա այդ հտտպ ես իմիշ չէ, ու ես tag-ը պագած, էլ իարքը, աստեղ ինքը ունի նաև with attribute, որը կարաստաս 250, date attribute, որը կարաստաս 340 խոսքի, Həmin ay, ես էսի կարամ կոպի անեմ, վալերջը, բերեմ դնեմ մեր HTML-ի մեջ, JS-ի մեջ, Həmin ay, սրանց արժիքը ինչ-որ բանով պետք է ես փոխարինեմ, այդ արժեքները վալերջան, իմ մոտ մենակ input-ի մեջ է, այսինքն ես, եկեք քանի որ մեկա ժողովուրդ ջան, հետո ստուգելու ենք, չէ, եկեք գրենք constant URL-ը հավասար է, չէ, URL input-ի value, եկեք վալերջան, ես մասը պատկերացրիչ, չէ ինչ էինք անում, ջնջեմ ես է մորացեք հələ որ, URL input-ի value, constant width-ը հավասար է, հավասար է with input-ի value, Ջնջեցինք ու height-ը, Wait, height URL, ունենք բոլորից, ունենք, ասես պտի ստուգում անենք, ասենք եթե width-ը կա և height-ը կա, գուրգեն ժապի չեմ ստուգում դատարկ չակերտ բան, որտև JavaScript-ի համար մեկը դատարկ չակերտը մեկը false է, հա? And URL, գեշակա, եթե եսի կա նոր ես կոդը պտի անենք, ժողովուրդ, եթե չկա կարանք ալևտով ցույց տանք, որ հարգել ես կարաս մենք նորմալ սաղ լրացնես էլ։ Լրացվեց բոլոր դաշտերը։ Հա, տենց ինչ-որ բան, ասենք ալև լրացրեք։ Չէ, լրացրեք բոլոր դաշտերը։ Դեք, ճիշտ ենք գրել, ես արսին տվել ենք, չէ, եկեք մի անգամից ես փոփոխականները փոխենք։ Աստեղ height, չէ։ Աստեղ էլ with։ Ալև ջան, արդեն պարզ է ինչ արի։ Հիշում ես, չէ, մեր չակերտ դոլարի նշան, թե չէ։ Ինքը որպես փոփոխական վերում տեքստա դնում ու վсё։ Արի elə գնանք տենանք։ Նկարի URL եմ դնում։ 300 40 նկար պետք է ստանանք, չէ։ Գորավարա։ Չարեց։ Որը չաշխտավ էտի ամնում ջոգին։ Եսի, հա։ Արա թեգս չեմ փագի ես բայմ։ Չէ։ Այդտեղ մի փագի, ու ներքևը փագի։ Հա։ Չէ, էս։ Գնացինք նորից։ Օպանա։ Համի գրանք ուրիշ նկար բերենք։ Հասցեն դոլարի նշան դիտել, մի որ էստեղ դոլարի նշան դնել։ Բա դու պետք է տեղը արժեք տնես, չէ։ Սենց որի նշանը։ Նաև ալև չեն, հմի արժեքները փոխում եմ։ 300, 400, նա պոլոզ նկար կստացվի սա։ Ահա։ Եթե մի հատը դաժը չլրացնեմ, տիք չա, save սխմելուց, ասելու աղպել լրացրեք բոլոր դաշտերը ու այս նկարին ձեր չի տալու։ Հա, եղավ, հլը եկեք նորից տայինք ինչ արեցի։ Պրոստը մի հատ ֆունկցիա սարկեցի հասարակ։ Եղավ։ Բայց դոլարի նշան։ Բայց точно գրել։ Դոլարի նշանի պահն է, էլի։ Համահարել է սա։ Նայ, գիտակում
Դիտակում ինչ արեցի։ Մի հատ image show ֆունկցիա սարքեցի խիտիկ, որ ամբողջ այս մի խնդրի համար կոպիտ ասած սաղ այս փոփոխականները չանեմ լցնեմ դուսը։ Վալեր ջան, էսի զուտ չի կարելի այդքան գլոբալ փոփոխական սարքել, էլի ավելավա մի հատ ֆունկցիա սարքես, որ պատասխանատու է այս կտորի համար, մեջը ինչքան փոփոխական մանունես հայտարարի, էլի։ Հասկանում թե չարժեք դոլարը որ կան։ Այս $10 չակերտը շատ ուժեղ բան է, աղվոր բան։ Դե Ադե պրինցիպի ստեղծի գրեի փոյ անքը you are SRC բայց թիվ տայ կողմա։ Հայ այս դոլարը նշան գեյթի տեղը որ գրել հավասարա you are իման գեյթին կամ վիթին չէ կա։ Չէ՞ որ պետք է իմանա ինչ է։ Տեքստ է կար, դնել էր hate տեքստով։ Դե դրա համար ինպուտը չէ կա։ Ինքդ այս բան չի կարա, չէ՞ դե հասկնա։ Ահա։ Okay։ Իսկ եթե գրեի այդ ոչ թե փոփոխանի հայտա բանն է, ինչ է։ Փոփոխականների տարբերակը you are հավասար you are input get value, այդ մեկ անգամի դոլար նշան you are-ի տեղը գրեի you are get input you are input get value ինքերի չէ կա ֆայլի կա Ոնց գրել նա։ այդ SSC-ին հավասար image SSC-ին հավասարա դոլարի նշան you are չէ այդ you are-ի տեղը բայց արժեքը you are input get value ինքերի չէ ֆայլի կա Կալներ։ Ես գիտես թե առանձին փոփոխականի մեջ պայեց։ Որ ստորակ է բանը։ Որ զուտ այս պայման մեկ հատ պայման պետք է ստուգեի։ Հա։ Այսի որ պայման ստուգելու եմ ոնց որ երկու անգամ գրելու էի բանը, դրա համար Առաջինը դրա մի քիչ մի ինպուտանը տարբերում։ Հա դե դրա համար մի անգամից բան անի, քեզ օպշին անցնի։ Все точно։ Լավ ջան։ Եկեք մի հատ սենց ենք անում։ Այս էլ ջնջում, լավ եկեք ես ինպուտները թողեմ դե։ Վալեր ջան, օրինակ նայ, երբեմն մեզի պետք է ալնում լիքը ինպուտներ վերցնել։ Միշտ չի որ քեզի մի հատիկն է պետք էլեմենտներից։ Ենթադրենք դու ուզում ես վերցնես բոլոր այդ ֆորմի մեջի ինպուտները ու սաղի արժեքները դատարկես։ Հա? Կարող է օրինակի համար ոնց էր, չէ՞, իմես ինպուտները սարքած։ Գուրգեն ջան, կարող է մի հատ օրինակ մի մաքրել կնոպկա իր ունենում։ Մաքրել կնոպկին սխմելուց ուզում ես գնաешь սաղ ինպուտների վալյուները դատարկես։ Բայց խո խաթ չես էթա։ Չէ, այնտեղ բոլոր ինպուտներին է վերաբերում։ Ապրես։ Մի անգամից ինպուտ է գրում դեպի մեջի ինպուտ։ Ու всё, սաղը վերաբերում։ Ահա, նամին նայ։ Այդ կոնկրետ այդ ID-ի մեջի ինպուտներին։ Query selector-ով որ հթաս վերցնես, query selector-ը միշտ մի հատն ապել։ Քեզի մեջտեղից ճղի ինքը գնում մի հատ ապել։ Չէ, քանի այնտեղ մենք ունենք բան, հա, որ
մեծի նշան կա ու առանց մեծի նշանի։ Ա, չէ, ինչ ուզում ես տիրել դեր։ Բայց CSS-ի մեջ էլ չի առանց մեծի նշանի որ գրում է div ու առանց ոչ մի նշան չի input է գրում, ինքը սաղին է։ Ճիշտ ես ասում, CSS-ի դեպքում, երբ որ ասում եմ մեջի մեջ սաղ ինպուտները լրիվ աշխատում։ Կանչելով մենք վանդական իշով ենք կանչում։ Այ, ճիշտ ես ասում, selector-ը լրիվ նույնն է։ Օրինակ գրում եմ constant input-ը, inputs-ը հավասարը, չէ՞։ Document query selector input։ Ինչ որցի։ Input, չէ՞։ Կամ ասեմ խոսքի էս մեր form-ի մեջի input։ Form-ի մեջի input, ճիշտ է։ Էսի իրար մագարտակի վրա ինչ կապ է, իրան չի տեղադրում։ Նա ինքը ինչ անում, ինքը գնում է Գուրգեն ջան, այս քո տված պայմանի հիման վրա, գտնում է ամենա առաջինը, ոնց էր find-ը աշխատում։ Ոչ ֆունկցիա, այս document get query selector ֆունկցիա է մի անգամ աշխատում։ Մի հատակ բերում, Մի հատ է բերում։ մի հատ է բերում։ Կամ вообще նուլ։ Եթե вообще չի։ Նայ Գուրգեն ջան, 3 հատ էլեմենտ ունեին։ Մենակ բերել է առաջինը, Վալեր ջան, query selector-ը։ Գտելով մենակ ամենաառաջինը ուտա։ Այս բaragայում եթե բանը, եթե մի քանի հատ ունենք ու մեզ հենց առաջինն է պետք, բարձրի չի գրել եթե արժեք մեկ։ Օրինակ։ Այո։ Բայց մեզի ժողով ջան, էսի հերիք չի։ Տիկ ջան, ինձի գործիք է պետք, որ ես կարողանամ միանգամից վերցնեմ բոլորը։ Բայց բոլորը ուզելու համար, Գուրգեն ջան, ես պետք է JavaScript-ին հասկացնեմ, որ ես բոլորն եմ ուզում։ Բարձում է մի հատ ուրիշ մեթոդ կա, որը որ կոչվում է Վալեր ջան, query selector all։ Դες ես մարդը իրա բերնով ասում է, բրատ, կարամ սաղ բերեմ, կուզես սաղ բերեմ։ Այսինքն, ինքը քո տված պայմանին, չէ՞ Վալեր ջան, քո տված կոպիտ ասած search-ի ոնց որ այդ poisk-ի հիման վրա։ Կարա գտնի օրինակ մի էլեմենտ, երկու էլեմենտ, 10-ը թող 1000-ը կարա գտնի ախպեր։ Ինքը ասում է, բրատ, եթե քեզի պետք չի բոլորը, մենակ առաջի ձեռից տակ ընկածն ես ուզում, գերի query selector։ Ասում է, բայց եթե քեզի պետք է ամբողջը, ուրեմն գրիս query selector all։ Ամենահետաքրքիրը որն է, ժողովուրդ։ Հիմա ես այս inputs-ը կոնսոլ անեմ։ Օպա, not list։ Վալեր ջան, նայ, սա սովորական զանգված չի իրականում։ Բայց զանգված է։ Հա, not list-ը սա HTML-ի list-ը։ List-ը նույն զանգվածն է, ժողովուրդ։ Հա, Վալեր ջան, որ գրմիտը տենաս list, օրինակ ու լեզուներ կան, որ զանգվածին list են անվանում։ Հա, յանի ցուցակ խոսքի, չգիտեմ ինչ մտքով են տեսել։ Ապրես, ես էստա, Վալեր ջան, զանգված չի, նման չի էս կոպկի կպան։ Ահա։ Հիմա եթե ուզենայիր սաղի արժեքները ջնջեինք, ոնց կանենք։ Նախ, Հատենի վրա քլիկ անելու դեպքում բարուն հավասարի կա, վերջ։ ում վալյում։ Այդ բան input-ի։ Զանգվածը։ Արդեն պետք է ֆորֆորա, Գուրգեն ջան։ Զանգվածի հետ ուրիշ ոնց կարող աշխատի։ Այսինքն փոքր զանգվածի։ Զանգվածի հետ let in-p, հա, input յանի, of inputs։ Չէ՞ Վալեր ջան։ Այբի ժողովուրդ հիմա արդեն կամաց հասկանում եք for-ը, որտեղ է մեզ պետք գալու իրական պրակտիկայում։ Input կա, int get value-ը։ Կարաս հաստատ իմանաս, որ input կա, պրոստը մի հատ արի հացած տպեմ, հա։ Արի մի հատ հացած տպեմ կամ նայեմ։ Այս պայմանը կամ է Հոպա, նայ 3-ն է բերես Գուրգեն ջան։ Կոնսոլ լոգով թաքթ։ Առանցիքի կարող int get value, int get value հավասարը։ Դատարկ ու всё, պրծկինոց։ Չէ, imp get value հավասարը դատարկ չակեր։ Վալեր ջան ջոգել ենք թե չէ, եթե չի ասա նորից։ Հա։ Նա ինչ հեշտ է։ Նույն զանգվածն է, ժողովուրդ, մի շփոթվեք, հա։ Պրոստը query selector all-ը տալիս է զանգված միշտ։ Միշտ տալիս է զանգ, դաժե եթե Գուրգեն ջան մի հատ էլավ զանգված է տալ։ Մի հատ ալ զանգված կլինի։ Ես ոչ all բառը, all բառը բոլոր չէ, եթե մի հատ էլ մի 10 հատ էլ մի all-ով int եթե query selector all գրեցի, զանգված է ստանալու։ Այո։ Կամ մի կամ ավելի էլեմենտներ, հա։ Կամ կարող է դաժե դատարկ է տա, թե նուլ է տալ։ Հələ եկեք փորձենք, ժողովուրդ։ Ինչ կլինի, եթե Վալեր ջան, օրինակ, բանը սխալ բան գրածել եմ։ Դատարկ զանգված կտա թե նուլ։ Կոնսոլ լոգ պետք է անենք, լարի input-ը կոնսոլ լոգ անեմ։
Տեստա, չէ, դատարկ զանգված է տալի, շատ լավ է, okay, դատարկ զանգված է տալի, այսքան էլ հավելյալ բան մասնուգելու կարիք չի, մեկա ցիկլը չի խրալու, եթե դատարկ եղավ էլի, Հեմի, ինչ էինք անելու, զուտ օրինակ բաթոնին սխմելուց, մի հատ է բաթոն դնեմ, անունը դնեմ Մաքրել, clear, հա, դնում ենք clear, document, get element by ID, copy անենք, տնենք ստեղ, okay, հիմա ինչ է կատարվելու, ես պտի ասեմ, որ այս բաթոնի վրա կլիկ անելուց, add event listen, կլիկի ժամանակ, այս ֆորը պտի կատարվի, Даже если, да, сейчас караван ok. Ha, ok. Severine kering. Hop. Başka Alakava ben bir şey alır. Ne şey açtı. Alak. Esi peçatsi var. Hoppa. Davni valer. Emi save բան չկա, ապրես, Նոր, տեկեք այ հիմա, քանի որ մենք գիտենք ոնց կարանք վերցնենք բոլոր էլեմենտները ու հետը հաջող։ Ոչ է։ Բայց դեռ արդեն հաթաթ դիքմենք իրան։ Չէ։ Հա, ճիշտ է, չունենք։ Պետք է դա հացած կպնես կամ կարաս մի հատ ուրիշ ձևով անես, էլի։ Հա, ոչ չէ։ Կրուտի տա, հա։ Մի քիչ երկար է, նորմալ։ Եկեք հəbի սա չնջում ենք, մի հատ մաքուր 0-ից անարատ մի հատ խնդիր եք լուծում։ Հա։ Ժողով ջան, ուրեմն ես մի հատ հանձնարարություն ունենք, Վալեր ջան, ուրեմն մեր հաշվապահները խնդրել են մեզ, որ ստեղծենք իրանց համար մի հատ համակարգ, որ իրանք մտնել լրացնեն օրինակ ամիս ամսաթիվ, մենք դեմը գումար, մենք պահենք էդի զանգվածի մեր, այսինքն ինֆորմացիա են ուզում այդ մարդիկ, որ մենք պահենք իրանց ցույց տանք, այսինքն sense մի բան անել, ըստ է երկու հատ input անում ժողով, չէ՞, ոնց կսարքեիք դուք այդ, երկու հատ input պետք է տաս, մեկով կարողանա date time ընտրի, չէ՞, օր ամիս ամսաթիվ ընտրի, մյուսով Վալեր ջան, կարողանա այդ մարդը փող գրի, ու սխմի save գուրգեր, Հեմի որ սխմի save դու տակը պետք է ցուցակով ցույց տաս, Չէ՞ դիք, ցուցակով ցույց չի տաս ախպեր այդ մարդը իմանա, даже table կարաս ունենաս, չէ՞, հաջող, հա ոնց, Հեմի, նախ, եկեք 0-ի, Վալեր ջան, ընդհանուր խնդիրը պատկերացրիչ, չէ՞, Հələ եկեք տևեմ գրանք 0-ից հաս։ Ես վերևի type-ը կլինի number, որ գումարը գրի։ Ապրես, առաջինի type-ը տալիս ենք number։ Էլ ես եկեք ես ջնջեմ։ Այստեղ type-ը կլինի date, Կարանք date թողենք, մենակ որ ընտրի ամիս ամսաթիվ։ Այսինքն առաջինը տանք price, չէ՞, փողա չէ գրելու ինչ-որ, գինա գրելու կամ չգիտեմ ինչ-որ դոլար են գրել, լավ է։ Այս input-ի ID-ին տանք դոլար, ախպեր ջան, այս մի input-ի ID-ին տանք։ Մի բան ասեմ տղեկ։ Այս ID-ները ջնջեք, ես անգամ ուրիշ ձև ենք գալի, հա։ Քանի query selector-ը կա, all-ը։ Մենք այս անգամ ուրիշ լուծում կտանք։ Վալեր ջան, հիշում ես, չէ՞ որ input-ները ունեին name։ Ահա։ Այ հəbի իսկական վախն է։ Նամը դոլար։ Name-ը տալիս ենք օրինակ դոլար։ Էլ ID-ի տեղը ID-ն ավելի ուշ բան է, Վալեր ջան։ Name ենք տալի, ասում ենք date սրան։ Կամ չգիտեմ խոսքի today կամ մի բան դրեք, հա այնա։ Ահա։
Ահա, ունենք էս HTML-ը։ Function generate accounting։ Accounting-ը նույն հաշվապահություն։ Ասում եմ գեներացրու հաշվապահություն։ Որ սա գրեմ մեջը ժողովուրդ ջան, constant save button-ը, չէ՞։ Ժողովուրդ button տեսեք ինչ ընենց եմ դնում փոփոխականի անունը, որ հետո չկորեմ կեսից։ Save button-ը հավասար է document get element by id ու save-ը, չէ՞, ID-ն հենց save, ահա։ Save button-ը բերեցի։ Okay։ Save button-ը բերեցի, գնամ input-ների հետևից։ Վալեր ջան, input-ների հետևից կեթանք արդեն հոգնակի թվով, inputs հավասար է, document, query selector all, ասում եմ form ID-ովի մեջի, չէ, բոլոր input-ները, ահա, էսի արեցինք, ասում եմ հարգելիս հիմա save button-ի վրա կլիկ անելուց, չէ, adevant listener, կլիկ անելուց, ինձ հարկավոր է, որպեսզի ֆորֆրաս բոլոր input-ներից վրա, չէ, ճիշտ չէ, ու Վալեր ջան, ինձի պետք է որ դու տպես հələ որ input-ի name-ը, ֆունկցիան ներքևից կանչեմ, չէ, էսի զուտ ես ֆունկցիա սարքելը կոկիկություն է, ուրիշ ոչինչ, ու իրա փոփոխականը իրա մեջ է մնում, այսինքն դրսից նայեք ջան ինչ լավ է, հիմա եթե ուրիշ մեկ ուզենա այս նույն հարթության վրա այս save button փոփոխականը հայտարարի, ինքը կարա հանգիստ հայտարարի, որտեվ իմ ֆունկցիան իրա համար արդեն ինչ պետք է հայտարարում ու անում, ինքը դրսի հետ կապ չունի, չես կարա դու էսի էլ փչացնես դրսից։ Թե չէ Վալեր ջան, մեկը կբերեր save button փոփոխականի տակ թիվ կպահեր դուրսը։ Ու կա եսին որ փախած կոդում էլ, ու կփչացներ քո ամբողջ ֆունկցիան։ Այս պահի դրությամբ մեր ֆունկցիան լրիվ ապահով ու ինքնասփոփ է ասենց ասած։ Ինքը գնում իր էլեմենտները բերում, ախպեր իր ֆունկցիայի տեսանելիության տիրույթում հայտարարում, ասում ախպեր, ոչ դասից կարաք ինձի կարդաք, ոչ է։ Լեկիկ կանք տենանք, այ քեզ հրաշք, ըհը, համի, save սխպելու ժողովուրդ ջան, տես անունները ես չէի դրել դոլար ու date։ Վալեր ջան, տպել եմ ասել եմ input-ի name-ը, չէ, ըհը, սովորական for-ով ջան։ Input-ի քառակուսի փակագիծն է, էսի օբյեկտ չի է։ Չէ, բանի համար անիչ է, օբյեկտը name-ը բան հետ նույններով ենք կանչում, մենք քառակուսի փակագիծը name-ը չենք կանչում իրան։ Չոնց էր գրում get ID։ Հա, հասկացա, որովհետև մենք քառակուսի փակագիծն էին որ չենք ասում իրան, որ ուզում ենք input այդ անունով Հա, մի րոպե, գիտես դու ինչի հետ ես։ Էդի query selector-ին երբ որ դիմելուց լինեի, հատես կդիմեի։ Ապրես, հա, ճիշտ ես ասում, այդ վաղ Գուրգեն ջան, եթե քեզ մի հատ էլեմենտ ապետ կարայր գրեիր input, որի name-ը, չէ՞, սենց։ Name-ը հավասար է եւ ինչևից է։ Բայց սա երբ որ դու query selector-ով ես կամ պատկերացրի, չէ՞ ինչ։ Բայց երբ որ input-ը ձեռք տա, հա։ Հա, կամ խոսքի կարաս ասես query selector role, բոլոր այն ֆորմի մեջ input-ները, որոնց անունը սենց է։ Ահա։ Համի, ամենաինտերեսին որն է, Գուրգեն ջան, այս for-ից մեջ դու արդեն պլյամո input-իդ հետ գործում ես։ Հա, այսինքն հենց input-ն է, էլեմենտն է, իր ID-ով, name-ով, URL-ով, չգիտեմ, value-ով, ահա։ Ստացել ենք Վալեր ջան անունները, ճիշտ է։ Այսինքն երբ save անեմ, ինքը ասելու ախպեր մեկը data, մեկը dollar։ Ասում եմ okay։
Հենց ոչ է դա չի հերթականություն։ Հիմա պետք է ստուգեմ տիկ։ Արդյոք բոլոր դաշտերը լրացված են թե չէ։ Դե կա։ If դե input-ը կա, input Նայ, արի sense տանք հարցին։ Դաժե եթե մի input-ի value չկա, ես կարամ alert-ով ցույց տամ error ու break անեմ ցիկլը։ Ինչ կարեք ցույց։ Ահա, չէ, ասեն, for չի դեռ բանակը։ Պարտադիր չի, հենց for-ը կարամ թողեմ, կարամ for-ը չլանեմ։ Չէ, մի հատ թողնի առաջի գտածի ժամանակ է տալի, մի հատ սարը թողում։ Տղեկ, հիմի որ ասեի օրինակ գտեք զանգվածի մեջից մեծագույն արժեքը, հիմի հետ եմ բերում ձեզ են հնի։ Հիմի որ ասեի ախպեր, գնացեք գտեք զանգվածի մեջի ամենամեծագույն արժեքը, ինչ է իրական։ Վերևը մի հատ փոփոխական էի պահելու։ Դες այսինքն ժողովուրդ տենում եք, չէ, խնդրի ֆորմատները նույն, հա, օքեյ, ախպեր, ընդ մեծ ու փոքր էիր բան գալի, վալոչան։ Ըստեղ էլ էս ինչ-որ բան ման գալի, այսինքն դες լուծումը իտոգում շաբլոն ոնց որ լինի։ Այսինքն սենց խնդիրների մեծամասնությունը կարելի ասել դաժե մտածելու բանը չկա, շաբլոն։ Աստղը net կամ Net բան հավաքել չագերտի, եթե input կետ value նեղա data չագերտի break-ա։ Ասում եմ late, valid-ը հավասար է true, valid նշանակում է ճիշտ է թե չէ։ Նայ, դիք ջան, for-ը որ բրծա, ես պետք է հասկանամ, for-ից դուրս, այստեղ, ներքևում, ես հիմի պետք է հասկանամ, կարամ շարունակեմ թե չէ։ Վալեր ջան, ենթադրում եմ, որ ամեն ինչ ճիշտ է։ Օպտիմիստ եմ, էլի, ասում եմ լավ, դե ենթադրենք սաղ input-ների value-ները ճիշտ է տված։ Բայց ենթադրությունս կդառնա իրականություն մենակ այն դեպքում, Վալեր ջան, երբ որ ցիկլը ավարտվի։ Բայց ինչ պետք է ստուգեմ, երբ կարա իմ ենթադրությունները չես օգանա։ Երբ որ գոնե մի հատիկ input լրացված չեղավ, ախպեր, всё, դե իմ երազները կոտրում է, Վալեր ջան, ճիշտ է։ Ահա, ասում եմ, եթե կա այնպիսի input, որի value-ն, չէ՞, որի value-ն չկա, դες նշանը, չկա, ախպեր։ Այդ դեպքում valid-ը հավասար է false։ Ջան։ Չէ, թրուա, նայ, դες ես ենթադրել եմ, որ ամեն ինչ ճիշտ է, բայց հերիքա տիկ ջան, մեկը գա հարամի, դες Վալեր ջան, հերիքա մի անգամ այս valid-ը դառնա false, всё, ախպեր, կարամ ըստից break անեմ, էլի մնացածը ինձ հետաքրքիր չի։ Break-ը ինչ էր անում, տիկ ջան, ցիկլը կանգնացնում է։ Վալեր ջան, իմաստը ո՞րն է, կարող է 100 input ունես դու դե։ Եթե ամենաառաջինից իսկ սկսած լրացված չի։ Կարիք կա արդյոք մնացածն է ստուգելու, չկա, ախպեր, իհարկե չկա։ Չի դառա։ Վալեր ջան, պարզ է։ Ահա, գերենք valid։ Գնացինք, թվեր գրենք, չէ՞ Գուրգեն ջան, այն առաջինի մեջ։ Ու date-ը չեմ գրում։ Ասում եմ ծերս, բայց չեմ խփել։ Valid-ը false է եղել։ Ինչի Վալեր, որտեվ այս input-ը չեմ լրացրել։ Date-ը դնում եմ, ընտրում եմ, ամսի 17, մի հատ էլ եմ save սխմում։ Valid-ը թրում։ Всё, բայց հերիքա դու էլի այս մեկը ջնջես, սխմես save։ Ասել է false, որտեվ հերիքա մի հատի մեջ ինքը մտավ, դառավ false, ցիկլը կանգնում է, գալիս է, ցիկլը վերջանում է, գալիս է ստեղ։ Ըստեղ ինչ պետք է ստուգենք, Գուրգեն ջան, պետք է ասենք եղբայր, եթե valid-ը true է, չէ՞։ Խոսքի եկեք հələ որ ասենք շնորհակալություն։ Չէ, բայց դեմներ ես չի բանի, for չալուծում ես։ Ահա։ Ասենք շնորհակալություն, ահա, ոչ չասենք, Վալեր ջան, սաղ մարդը լրացվել է։ Ահա, всё, հակառակ դեպքը հələ չեմ է դիտարկում։ Հիմա այսինքն եթե valid-ը true է, Վալեր ջան, չէ՞ ստեղ։ Ինչա մնում մեզ անենք։ Գուրգեն ջան, մի հատ զանգված պետք է պահեի ես ստեղ։ Կոնստանտ։
Общий փոփոխական է ֆունկցիա։ Ֆունկցիայի մեջ։ Ֆունկցիան մի անգամ է կանչում, մեզ չի ինքը անդադ կանչվող ֆունկցիա էլի, որ մտածենք փոփոխականը կդատարկվի։ Բայց մենք պետք է общий խաղը գցենք, թե ինչ-որ դասավորված։ Հերթով չէ, դե որը որ առաջինը արեց փուշկանից մեջ է։ Չէ, դասավորված արդյունքիչն է։ Զանգվածը պահենք ժողովուրդ ջան։ Ահա։ Եթե վալիդ է Գուրգենյան, պետք է գրեմ accounting-ի մեջ push արա։ Ահա, push արա ինչ ախպեր, այստեղ հարցան ախպեր ջան, Այդ բանը input get value։ ահա, ամեն նայ դու ինչ լուծում ես տալ, input get value, չէ, ամեն նայ։ Մի քանի հատ բան ունես, Input։ հա։ Ամեն նայ։ Եթե դու ունենայր օրինակի համար 4 հատ input կամ 10 հատ input, Այնքը պետք է բան աներ, անշա։ Առաջինը, երկրորդը, դες հարը դի շփթություններ է։ ես ոչ եմ դնելու վալեր ջան, դնեմ հատ մի հատ օբյեկտ հավաքեմ։ Օբյեկտ պետք է բանք չէ Գուրգենյան զանգվածի մեջ։ Եկեք ստե պահեմ մի հատ օբյեկտ։ Բանը Ակից։ Կոնստանտ դատան հավասար է դատարկ օբյեկտ։ Ուրեմն ստեղ data-ի կետ ես ինչա հավասար է value։ Ցիկլի մեջ Գուրգեն ջան։ Այս ներքև։ Դատայի Break-ը դա։ շակերտների մեջ։ Դե նայ, ես break-ը այս բանա յակ աշխատի, յա չի աշխատի։ Չէ՞։ Ես հիմա ենթադրում եմ Գուրգեն ջան այն դեպքը, որ մարդեսու էլի կարող է սա տոշնյա։ Կամ է ժողովուրդ, նայեք, երկու հատ ձև ասեմ։ Կամ պետք է թողեմ այս ցիկլը բրծնի։ Դրա տակից ուրիշ ցիկլ բացեմ, որ դատաները հավաքի։ Կամ պետք է միանգամից մեջ անեմ, հույս ունենալով, որ սա տոշնյա անել։ Զուտ այդ հույսս չարդարանալու դեպքում դու սա գալու հավայի այդ օբյեկտը այդքան հավաքից։ Հա, այնց ավելի վատ բան դրանից չկա, էլի։ Դատայի input, Վալեր ջան, input-ները name ունեին, չէ՞։ Ինչ գրեցի այստեղ։ Ասում եմ օբյեկտ ջան, Վալեր ջան, հիշում ես որ փոփոխականով էինք դիմում, օբյեկտի ինչ որ key։ Կարամ input-ի name-ը որպես key դիտարկեմ, իսկ արժեքը input-ի value։ Արի մի հատ այս օբյեկտը տպեմ, որ ավելի պարզ լինի։ Ասում եմ, նայ Վալեր ջան, ես այս դատան իտոգում, ինձ պետք է մենակ եթե valid է ամեն ինչ։ Այսինքն գրեմ console log data get չէ, դատան, всё։ Գնացինք, սա լրացնում եմ, սա գրում եմ, սխում save։ Տեսա՞ր Վալեր ջան։ Դատարկ օբյեկտ պահեցի, շատ կոռեկտ լուծում է։ Դատարկ օբյեկտ ես պահում։ Դաշե Ինչի՞։ Data հավասար է 425-ին, Նայ, հավասար։ Այստեղ Գուրգեն ջան, Սա սա գաղտնիքը թաքնված է input get name-ի մեջ։ Ամեն անգամ ինքը նոր input-ի հետ է, չէ՞ գործում։ Ամեն անգամ նոր key-ի հետ է ինքը աշխատում։ Ասում է input-ի դոլարը հավասար է, օրինակ էսի։ Input-ի date-ը հավասար է եսի ինչ, չէ՞։ Key-ը ուրիշ է։ Հա։ Չէ, այս բանը կոնսոլը գա։ Նա առաջինը փողը բաներ է, կոդի դասը, դրանից փողը, երկրորդը absolute բան, օբյեկտ արա, դրա համար է բան։ Ես մի հատ ոչինչ չեմ, մենք չենք բան։ Հա։ Վալեր ջան, հիմի կարամ ես օբյեկտը push անեմ զանգվածի մեջ։ Չէ՞։ Նա ինչ արեցինք իտոգում ժողովուրդ ջան։ Ամեն անգամ քլիկ անելուց ենթադրեցինք, որ ամեն ինչ ճիշտ է լրացված։ Ու մի հատ դատարկ օբյեկտ պահեցի, նայեք ժողովուրդ, դրական նայելով գնացել եմ։ Բայց նայեք Գուրգեն ջան, չեմ մոռացել, որ կարող սա հարամբի։
Այսինքն նա ինչ եմ արել, ասել եմ input-ների վրա սա ֆրա հատած value-ը։ Ասել եմ ստուգի, եթե հանկարծ կա այնպես մի հատ input, որը որ լրացրած չի, դե valid-ը սարքի false ու break արա։ Okay, այս բացասական դեպքը հասկացանք։ Բայց Վալեր ջան, եթե ես օրինակ եմ ասում, հա, ենթադրեի, որ ախպեր իմ user-ները երբեք սխալ չեն լրացնում, այս մասը ջնջեի, ինչ էր ինձ հարկավոր, որ ես լցնեի բոլոր արժեքները օբյեկտի մեջ։ Դատան իմ արդեն նախորոք հայտարարված տիկ ջան, օբյեկտն է, որը որ դատար կա։ Օբյեկտի ասեցի, որ input-իս անունով մի հատ key սարքի քո ներսում ու արժեքը տուր հենց այդ նույն input-ի value-ն է։ Այսինքն, եթե անում են դոլար, ախպեր, դոլար input-ի, այսինքն կունենամ օբյեկտում մի հատ դոլար key, որի արժեքը կլինի այդ input-ի մեջի գրած։ Բարձա չէ, Վալեր ջան։ Ահա, վերջում ինչա մեզնից հասնում, Գուրգեն ջան, նա ասենք եթե valid է, accounting զանգվածի մեջ է, չէ, պետք է push անենք data, ինչ է եղել, հա? Չէ, այդ ամեն ինչը բանում է։ If valid է, if valid-ի մասը, հա։ Չէ, պետք է սպասենք ցիկլը բրծնի բոլի, ցիկլը պետք է սպասենք բոլի բրծնի նոր ստուգենք։ Գնացինք, save ենք սխվում, ոչ մի բան չի լինում, որտեղ մեր validation աշխատում է, Վալեր ջան։ Else դեպքն է հաշվի չենք կարող։ Ամիսը նշեցի, save-ը սխվի, զանգված ունեմ։ Օբյեկտով։ Դոլար ու date։ Ահա։ Էսի ջնջում եմ։ Հոպ, արդեն երկու հատ ունեմ։ Ամեն անգամ Վալեր ջան, քո save ֆունկցիային սխմելուց ինքը գալիս է վերևում հայտարարված չէ՞ տիկ։ Այս ֆունկցիան նորից չի լինում, որ էսի դատարկվի։ Չէ՞, էսի է նորից կատարվում։ Էս էլ ինչ անում, ախպեր, գալիս է ուղղակի accounting-ի մեջ խելոք push անում։ Այսինքն ես ժողովուրդ ջան, հəmi ինչքան այսպես լրացնեմ ու save սխմեմ, այստեղ թազա օբյեկտ ավելանալ։ Ինչա՞։ Հա։ Ինքը լցնում է ուղղակի, նայ, պրոստը նայ ամեն անգամ վերջինն է ավելացնում ու կոնսոլ անում option։ Այսինքն տիկ ջան, դեպից դանգվածը դատարկեր, մի հատ save արիր, լցրեց մեջը։ Հաջորդ անգամ նորից save սխմիր, ինքը գնաց մի հատիկ էլ օբյեկտ հավաքեց, թազա օբյեկտ։ Նորից տարավ այն նախորդ զանգվածի մեջ։ Հա։ Ինքը չի էլ հիշում, տիկ ջան, այն զանգվածի մեջ որ դուցեր, ինչ էր բան։ Ինքը զուտ իրանից ասում է ամեն անգամ այդ զանգվածի մեջ նորը լցնի։ Okay։ Հետաքրքիր էր։ Բայց հետո չենք բրծել։ Հա։ Այս բանը արի, չէ, այստեղ Չէ, այս խնդրի մասն է։ Այս խնդրի չենք բրծել։ Հա, այս խնդրի չենք բրծել։ Որտեղ Գուրգեն ջան, ամի լցրիր զանգվածի մեջ ճանաչ սաղալի։ Բայց այդում պետք է։ Դու ծրագրավորող ես կոնսոլարից տեսար, բա հետո։ Դու user-ին մարդավարություն ստաս, որ այդ մարդը տենա ինչ ավելցրի։ Ապրես։ Հեմի, Գուրգեն ջան, քանի որ ցիկլ գիտենք արդեն, մենք Համը հենա։ Ցիկլ գիտենք։ Բայց ֆորետ պրոզանգվածի վրա։ Այդ ֆունկցիա է սարք։ Ֆունկցիայի մեջ։ Հենց այս ֆունկցիայի մեջ։ Որ ամեն ինչ կատարվի ստեղ, էլի։ Հա։ Նա ես save ֆունկցիայի տակից, այս հրա տակից։ Չէ, Վալեր ջան, չես խառնել, չէ, հələ սա ոքի է։ Այդ ֆունկցիա եմ սարքում, Վալեր ջան, անունը դնում եմ throw data, yani նկարի ինֆորմացիաս, հա, throw list, yani նկարի ցուցակս։ Ահա։ Throw list, ահա։ Ահա, ժողովուրդ ջան։ Այս ֆունկցիան պետք է կանչենք Գուրգեն ջան այստեղ, ճիշտ է։ Այսինքն ամեն անգամ այս թազը բան push եղավ, մենք պետք է կանչենք նկարել ցուցակ list-ը, չէ՞, Վալեր ջան։ Ամեն անգամ ինչ պետք է անենք։ Նախ մի հատ div պետք է սարքենք HTML-ում։ ID-ն տանք list։ Չէ, ահա, ID-ն հավասար է list։
Հա, այն ֆորմի տակ է։ Ինչ պետք է անենք։ Ուրեմն տիկ ջան, պետք է ասենք constant list div-ը հավասար, կարող ալագի մեծ root։ List div-ը հավասար է document get element by id։ Ու եթե մեզ list-ը վեկալ են, չէ՞ Վալեր ջան, այս list-ը գիտես ինչի համար է ինձի ծառայելու, որ մեջը իմ սաղ ինֆորմացիաները լցնեմ։ Նախ արի հաշվի առնենք, Վալեր ջան, որ նախորդից կարող է բան մնացած լինի, ճիշտ է։ Այսինքն ինքը ամեն անգամ թազա է, չէ՞ աշխատում։ Լավ, եկեք էլ այդ case-ը բաց թողեմ, որ սխալը տենանք, հետո դզենք։ Հա, տենց ավելի պարզ կլինի չենք անում։ Համի ինչա իզից հասնում Գուրգեն ջան։ Սարքեմ մի հատ վերջնական HTML, որ գրեմ list-ի div-ը հավասար է list-ի div-ի inner HTML-ը հավասար է դրան։ Պարինցիկի ճիշտ ես ասում, հա, հա, всё, точно անել են լրիվ։ Համի գնացինք։ Նախ պետք է ստանամ Վալեր ջան այդ ամբողջ ցուցակը, չէ՞ այս HTML-ը։ Տիկ ջան, հիմի նայ։ Եթե ես գրեմ accountings for-ի չեք մոռացել, չէ՞։ Accountings-ը զանգված չի Գուրգեն ջան։ Ահա։ Վալեր ջան, քո օբյեկտներով զանգվածը չի։ Ահա։ Կարամ վրա for-ի շվարամ։ Ահա։ Կարայ սովորական for-ով է անել ժողովուրդ։ Ծովը։ Կարամ սովորական for-ել անեմ, for-ով անեմ, вообще разница չկա։ For-ի ու ինչ էր այստեղ բան։ AKK sense տնենք, ACC։ Նա console log անենք։ Accounting-ի կարճ է էլի, դե մի ACC-ին գրեցի։ Ահա։ Ժողովուրդ ջան, հիմա եկեք մի հատ հələ այսքանով գնանք նայենք դրանք։ Ինչա հələ որ ոչի բան դե բնական է որ չի կա։ Console log ժողովուրդ թողել եմ մենակ այս draw list-ի մեջ։ Մնացած console-ները ջնջել եմ, որ ինձ չխանգարի։ Ինչ է Վալեր ջան, իտոգում ինչ արինք, մինչև ըստե պարզ էր։ Թազա ֆունկցիա սարքեցի, որը որ արդեն պատասխանատու էր նկարելու համար։ Այս նկարելու համար պատասխանատու ֆունկցիան ինչ անում, գնում այդ div-ը գտնում, հա, ու counting-ների վրա ցիկլ է ֆռում։ Այսինքն արդեն քո պատրաստի զանգվածի վրա ինքը ցիկլ է ֆռում։ Հələ եկեք մի հատ զանգվածի մեջ մի քանի բաներ ցավեցնեմ։ Ահա։ Տեսեսի երկրորդ անգամ ահա։ 3 հատ կա համի մեջ, չէ՞։ Էդի ցիկլով արեց։ Հիմա նայ, ինչ եմ ասելու։ Ասում եմ հարգելիս։ Let HTML-ը հավասար է ինչ-որ դատարկ չարկել։ Վալեր ջան, ամեն անգամ այս HTML-ը պետք է գրենք պլյուս հավասար է, տեքստ է, չէ՞։ Պլյուս հավասար է, ու այս թեք չակերտներից տնենք։ Տեքստ եմ հավաքում, ժողովուրդ ջան, այս այսինքն տպեմ վերջում կտենանք, որ ինքը պրոստը իրար կպած տեքստեր է, էլի։ HTML պլյուս հավասար է ինչ-որ div։ Այս փոփոխականից տիկ ջան։ ACC-ի մեջի դոլարը, չէ՞ Վալեր ջան։ Մեջտեղի գծիկ մի, հա։ Դոլարը դուշան։ Այս հետևի մասը թարգում եք։ Իհարկե, բանից։ Ինչ էի դրել բանը, day to դոլար, չէ՞։ Ճիշտ եմ գրել K-ը օբյեկտի ժողովուրդ։ Դոլար ու day։ Վալեր ջան, պարզ է, այս տեղ պարզ է այս մասը։ Ինձ պետք է պրոստը այս մի HTML ստանամ։ Ամենս տեքստ է, string է, ջողում ես ինքը string է ստանում, եթե էսի ոնց որ այդ inner HTML չլներ, տիկ ջան, ինչ-որ անկապ բան է ստանալու։
Գծի պահը գիտը տարբեր է։ Հələ չեմ ուզում գերեմ, նա ուզում եմ HTML-ը տիպ ջան, մեր աշխով տենանք, գերել ենք սա, ես հանայի ստացել եմ ինչ-որ սուտի շորման, բայց ճիշտ եմ ստացել, ես խի երկու անգամ արեց, կարող է երկու ացախ մի սեյվին, աշկիս երկու ացախ մի սեյվին, իդես, լավ արդված տան, 3-3-ով ամսի 5-ին, եսի սեյվ արի, մի հատ էլ 55-ով վալեր ճան, ամսի 12-ին եմ սեյվանում, մի հատ էլ եմ սեյվ, դես, մի հատ տեքստ եմ ստան, իտոգում տեքստ չի վալեր ճան, դիվը բացվավ 33, դեմը date-ը, չէ, սենց չի գրի, ասել էի օբեկտի մեջի չէ, գուրգեն ճան, ասել էի օբեկտի մեջի դոլարը, մեջտեղի գծիկ վալեր ճան, օբեկտի մեջի date-ը, ու լրիվ նույն ձևի ապրի, սա եսի սենց, այս սենց, հա, դարավ, այսքեն վալեր ճան, ինչ անեմ, սենց իրար շալակ հավատվելու, գուրգեն ճան, հանգավոր չի դարում, թե, Պրոստը բան է անում չէ, զանվագը սանում է գրեք եկ դատը է դրե, Մի գնանք նայենք տենանք ինչ արդյունքի հասանք, դե ինչ արեցի, բրնեցի ես վերջնական ստացածս տեքստը, բարիսպ ունիմաստով տեքստը, վերագրեցի div-ի inner HTML-ին, այսինքն այս div-ի, որը որ նախորոք սարքել է, վալեր ճան, եթե սա նախորոք սարքած չլեի, որդ էի գրելու ես ամեն ինչը, հա, ես դրա համար գոնե եսի նախորոք սարքել եմ, որ ասեմ դրա մեջ լից, տեղ պտի ունենամ, չէ, որ լցնեմ, 10 սեյվ, հոպանա, 55-ն էլ ենք ավելցնում, չէ, գուրգեն ժան, սենց տնում ենք տակից նորից ավելցավ, վալեր ճան, իրականում ինքը ամեն անգամ 0-ից է նկարում, ջենջում է սաղով վերջնականը լսնում է, հոպանա, հլը բեք, հաշվապահներ, կթեք թող օգտագործում, բայց եսի դեմից մի հատ է տվում, հետո տվում է երկու, հետո տվում է այդ երկու հատը ջնջումը տվում է 3, հա բավուց, սաղ ջնջումը 14 հատ, նորից լրիվ դարդնգում, լրիվ մաքշում, ու նորից գուրգեն ճան, ես լրիվ ցիկելը ֆռում է, Եթե չպահենք, ինքը ամեն անգամ բդի բանը է, կոպի դասը, եթե զանգվածը չունինենք, կոպի դասը, կամ ես HTML-ի պահը չներ, ինքը ամեն անգամ կդրելու է, դե նայ, եթե, կոնքրետ էդ գրածը տպեք, ես ես խնդիրը կարամ մնես լուծեմ, որ զանգվածը չպահեմ, բայց չեմ ուզում այդ ճամփով գնա, էդի մի քիչ ավելի հետո մի օր ցույց կտամ այդ դեպքը, Հաշեմ, եսի միչ բան չի, են վաղթով թիվ ենք խանում զանգվածի միջից ինչ-որ գործողություն ենք կատարում, ես մենը պրոտը մենք ուրիշ ճանապարհով դսից ստանում ես, փորձում ես ուրիշ բաները փրկել։ Ոնց դսից օբյեկտ կա, զանգված կա, մեջը լիքը օբյեկտներ կա, ու դրա միջից ինչ-որ բան ես գտնում, արդեն տված է քեզի։ Հա, քեզից ասում եմ նկարել է։ Դսի դի տարես միտեղ պահես, հետո երբ որ պետք է վերցնես, մոտավորապես են խնդիրների պես է, պրոստը մի քիչ ուրիշ մոդել։ Ես էսի դաշի սենց ասեմ քեզի, սա ավելի ու շատ բարձ խնդիր է, քան մենք լուծել ենք։ Հա, այսինքն այս օբյեկտ ստանալ, վալեր ճան կամ չգիտեմ, օբյեկտի հետ աշխատել։ Են պահել է, ոնց որ Պրոստը խորթը էնա, որ մի քիչ ուրիշ ձևի է, որ դսից է գալի է դա խորթը,
չգիտես ինչ ա գալի։ Դե դասից չէ, ինչով դու գիտես Գուրգեն ջան, որտեվ էլի դու ես Դե հա լրացնում։ դե input-ը գիտես որ նամբարը հաստատ թիպը դիգա ուրիշ չի կարա։ Չէ, բանի արմամ ասում, դու դու գիտես քերը ինչ ես դրել, այս դոլար դեից բա։ Դու կարաս ասեն գիտես էլ կարաս չլաս տնես։ Բայց մի բան, նույնයි, մոտավորապես ավශ්‍යակ։ Հա։ Ավශ්յակ։ Table կարող սարք։ Չէ, նույնයි, table-ի table-ը սարքել, թիվիներով, թիրաշերով, ոչ այդ վերևի տողերով։ Okay։ Ավශ්յակը ինչ-որ չափով լրացված է։ Դասից ինչ-որ բան պետք է գա։ T-body հետ պետք է աշխատես։ Այսինքն Դու T-body-ները HTML-ը պետք է փոխես։ դու պետք է ասես, գիտես ինչ կա, այդ T-body, միջի TD, եթե անունը եղավ S, պրինցիպի, սրա S բանդակում դիրես, մոտավորապես։ Դու դիտողում ինչ ես արել։ Մենք ստե ինչ արեցինք, թազա HTML ստացանք, Գուրգեն, չէ՞։ Տարանք դրիկ տեղ։ Մենք այդ table-ի դեպքում պետք է ասենք table ջան, քո մեջ կա body, body-ները HTML-ը դարձնգի, ու div իմ թազա tr TD-ները։ Արա JavaScript-ի մեջ Իհարկե, հատիկ ոնց է ես div-ը սարքի հատիկ։ Այսինքն դե մենք TR-ը մեջի։ Չէ, ես ինչ արի, ավրես, հա։ TR մեջը Բա ես ինչ արի, Գուրգեն ջան, ես հəbի div չսարքիս դե։ Ես պատկերացնում որ sense պետք է մոտավորապես դու 10 TD կամ TD ոչ մի տանդեանը քորի սելեկտորով կտած, բայ այդել ինչ-որ բանով կտած, իր արժեքը չես ստեղ փոխել, որ իր դասից լրացած չի, դու տանես պրոստե Դու չես կարա նախորդ այնտեղ այդքան TR ունենաս, ինչ գիտես քանի հատ, համինա ես խնդրի դեպքում, չէ, ինչ-որ չափով ավուսյակը կազմված է, պրոստե երկու հատ տվյալ կա օրինակ, որ կիսատանած է, պետք է լրացվի ու էդի երկունը պետք է ղեկի այդ user-ը։ Էդի ուրեմն Գուրգեն ջան, դու պետք է գնաս, գտնես կոնկրետ այդ դատարկ էլեմենտը, այդ դրա HTML-ը, query selector-ով գնաս ինչ-որ Իմենա չելավոյ պետք է գտնես այդ էլեմենտը։ Հենց դիք ինչ-որ ID-ով ես գտնում, ինչ-որ բանով ես գտնում։ Մի ձև գտար, նոր կարաս դրա օրինակ էդի get value, հա, իրանն է value։ Չէ, իրան իններ HTML-ը կամ text context։ Value Գուրգեն ջան, ունի մենակ input։ Չէ, դրա համար չեմ ասում, որ այդ գրածը դնես տեղ։ Պրոստը պետք է գտա տեքստը հավասար է սրա։ Text content-ը հավասար է դրան, այո։ Հա։ Հա, այսինքն նայ, text-ային TD MD բանը։ Հա, լսում չէ, Վալեր ջան։ Ավելի հեշտ է text content, բայց ավելի լավ չի text content-ով, քան TD-ը։ Ինքը իները լրիվ ջնջուն բանում է, չէ։ Նայ, երբ որ դու գտել ես քո TD-ին, Հա։ TD-ի վրա գրես իներ HTML թե text content նույն զիբին։ Բայց ինքը Մեկը text ես գրել։ Մեկը մնալու է, բայց չէ, կներ, դու որ թռի մեջ ունենաս TD-ներ, Թռդ ես դու թռդ չես։ որ իները գրեցի, սա կհանի։ Դու թռը ինչ ես իններ տալի, դու գնալու ես կոնկրետ գտնես այն TD-ին։ Հա, չէ, որի արժեքը պետք է փոխես։ Մոտալ, հա։ Երբ որ պետք է երկուստը կարող է։ Դա հասկաց։ Okay, ըհը։ Հիմա ժողովուրդ ջան, եկեք մի հատ sense մի բան։ Օրինակ ձեզ չի թվում, որ այս մեր սարքածը շատ անհարմար է։ Նայեք, ամեն անգամ ես թազը բան եմ save անում, պետք է ստիպված գամ այս եղածը ջնջեմ։ Ապեք, որ կարողանամ թազել գրել։ Կողմեն ջնջելու կնոպկից սարքեն, ավտոմատ վեկտակի։ Եթե հենց Այսինքն լոգիկա մերենք գցենք ստեղ բռնի։ Մենք բաթն ունենանք էլի ջնջելու։ Չենք ունենալու բաթը։ Մենք ենք տակից ջնջելու։ Հենց սխմիր save, Վալեր ջան, պետք է ես դատարկեմ այս input-ները։ Պատկերացիր, չէ՞։ Բայց կներես, որ ինքը դատարկ չի, ուրեմն չի մտնի if-ի մեջը, break կնի։ Լրացրած է։ Ամենայն լրացրած է, save-ը սխմեց, սաղ եղավ, Գուրգենը, սաղ բրծավ։ Բայց Վալեր ջան, չէ, զանգվածին չպետք է կպնենք, այդ զանգվածը այս ներքևի դատայի համար է։ Else-ի դեպքում, հա, այս վերևի valid-ի, այս վերևի if-ը որ կա valid-ի եթե կա, Throw list-ից հետո, Գուրգեն ջան, այս throw list ֆունկցիայից հետո, կարամ կանչեմ clear input։ Չէ՞։ Կարամ մի հատ sense ֆունկցիա սարքեմ։ Հա։ Այս քլյա Չէ։ Ես որտե՞ղ կարից հրավես։ Ինչ եմ անելու, գնալու եմ նորից։ Ստեղից copy անեմ էսի, let input of inputs-ը։
Опа. Սա ջնջում են։ Գուրգեն ջան, նա ֆունկցիա սարքեցի clear inputs։ Էլի բանի մեջ է։ Ու input-ների վրա ֆորֆորացի։ Любой input-ի, ասեցի քո value, ջան։ Valid-ի դեպքում, նա data-ն նկարելուց հետո, չէ՞ Վալեր ջան, data-ն նկարես բրծավ, պետք է input-ները մաքրի։ Ինչ եմ անում, ասում եմ input-ի value-ները հավասար է data-ն կխլի։ Դες ինչ դա բան մեկ-մեկ շփոթացնում, կարած ձեզ շփոթացնես առանձին ֆունկցիաներ սարքել ես։ Բայց եթե ես միտեղ լցնեմ, էդի вообще ձեզի խառնում է։ Անգաջը կանչի։ Ահա։ Լավ։ Արուջան, մի գիտես ինձ երեսնի որն է։ Որը դու վաղը մուսոր գաս ստեղ։ Ես ունենց եմ կոդս սարքել, Վալեր ջան։ Որ իմ համար արդեն հետաքրքիր է չի, դու ըստեղ վաղը մուսոր քանը input կսարքես։ Ուզում ես դե 4 հատ էլ input սարքի, Վալեր ջան, իմ JS-ին կարաս ձեռ չտաս, հաշտելու։ Մենակ գիտես ինչ դա պետք փոխել այդ դեպքում։ Այ մենակ էս մի կտորը։ Հայտնի եթե ընդ բան ավելցել, ի՞նչ դիք ջան, պետք է գաս ստե նկարելու կտորը փոխես, որ նկարելուց էս է ցույց տա, Վալեր ջան։ Ացինք, հլկացինք։ Հոպ, դադրնգեց սա։ Էս էլ լրացինք, չէ՞ Վալեր ջան, լավ չի սենց։ Ավելի հարմար չէ՞ ավ։ Բան։ Մայիսի 10-ին այսքան փոխայ։ Ահա, լավ էր, սիրուն էր։ Հիմա նայեք, տղեկ։ Նա ավելի փոքրիկ հետաքրքիր հանձնարարություն։ Ինչ որ մեկը, Կոնկրետ այս խնդրի վերաբերյալ է, թե բանդի սարքին։ չէ, այս խնդիր։ Ինչ որ մեկը ուզում, հա։ Լրացրածը կարողանա ջնջիլ։ Հիմա խոսքի էս տողը, էսի, կարողանաս ջնջես։ Հենց այդ տողը։ Հա, սենց ասեմ։ Սխալվանքը всё բանի։ Դες դեպի տեքստը չես կարող դու։ Լավ, շատ բարձրացած կլինի։ Կարա կանեք, բայց հաստատ, բայց այստեղ են բանը ուտել են պլյուս հավասարը։ Ես ուրիշ բաց ֆունկցիա ունի սարքենք, բայց ես դադարելու ժամանակ, հա։ Չէ, նամին մեկի վրա պետք է քալի կլիկ կախեինք, բայց լավ, օքեյ, դե հետո կանենք։ Ինտիմատ ես կանեմ դեր համար։ Լավ, եկեք փոխեմ, եք կարաք հիմայսի արագի մեջ փոխեք table սարքենք։ Այսինքն մեջը գնանք սա table-ով։ Ոնց է հիմա դիվերը չէ՞ շարը։ Հələ եկեք Վալեր ջան, պատկերացրեք, չէ՞ ինչա կատարում։ Սա ուղղակի դիվեր է, նայեք։ Մենակ դրա բանը չի, ոնց է there is table-ը Table-ի հետ T-body, դու մեջը tr-ը բանը։ tr TD, tr կարող է մեջը 4 հատ TD ունենալ։ Իդակում մստեղ ունենալու ես մի հատ tr Վալեր ջան, երկու հատ TD ամեն տողի մեջ։ Ես կանես HTML-ով table-ը։
T head-ում էլ պետք է երկու հատ էլի TD ունենայր, չէ։ Երկու հատի բանն են, չէ, teacher, դե մեկը գնալու է որպես date, մեկը գնալու է որպես price կամ դոլար, հա։ Եջենը ստարտավորածանը կցել է։ Հետը ստորունենանք։ Ես մասը։ Բոդի մեջներ ունենք բանը, չէ։ Սպասի, դիմունենք ես էլյան կետ այն։ Ասած դեպքր։ Ահա, մենք կարանք ստեղ table-ին բանը, ասենք որ բան ունեցի, table-ի բան solid ասենք, մեր pixel Border դու պրոստը table-ին։ Մորցել եք։ բայց չէ, չեմ մորցել, JS-ի միջից կարանք ասեմ դու ունեցի border։ JS-ի մեջ չեմ գրել table-ը, ես HTML-ի մեջ չեմ գրել։ Ինչի։ Դրա համար է տանջվում։ Ասում ինչի կարելի է։ Նայ, դու չեմ ասել։ HTML հավասարա HTML-ը պլյուս հավասար table ու abշտի JS-ի մեջ չեմ գրել։ Ասի մի բան թողել դե լավ է։ Էս դա, Դայքշն նայ։ T head-ը T body-ն մենակ սարքելու է։ Ու մեջը բան չլցը։ Որտեվ այս T body-ի պարունակությունն է։ T-body բանակություն դու դսից ես գալի, T հաշերի պարունակություն դու բանից ես, ես LM $, LM բան, Dollar date, դրեցի T head-ում, մի հատ, չէ գուրգին ջան, մենակ մի հատ T head ունեմ, մեջը մի հատ T արկա, չէ վալրջան, դոլարով date-ի, վсё, ես կանա, ու մի հատ ունենք T body, T body-ին ես ձեր չեմ տալու, T-body-ին դսից գալացողն են, ինչ եմ ասելու եմ ախպեր ջան, ուրեմն table-ի մեջի body, չէ, եթե element by-id, ես դրով list-ի ֆունկցիան պետք է փոխվի, մենակ, get query selector ասում եմ table-ի մեջի
T-body, չէ, body-ն, ուրեմն, HTML-ը նույն ձևի չէ, այլ ստեղ գրում եմ list div-ի տեղը body inner HTML, հավասար HTML, ճիշտ է։ Div-ի փոխարեն ժողովրդյան ունենում ենք tr։ Ուզում եք sense գրեմ, որ ավելի ակնառու tr, չէ, tr-ը փակվավ, ճիշտ է։ Ջնջում եմ ես։ tr-ի մեջ, տիկ ջան, պետք է ունենաս մի հատ td, կետ, առաջինը որն էի գրել այնտեղ, դոլարը։ Td-ին պետք է փակես, բալոր չեմ։ Մի հատ է ուրիշ td տակից։ Դոլար, աղցուցեի, կետ, date, նորից պետք է td-ին փակես, վստահել ենք, որ հաստատ որոձի ճիշտ ենք արել, tr-ը բացել եմ, td-ին գրել եմ, tr-ը փակել եմ, պետք է որ սաղ ճիշտ արածել եմ։ Հետո այս body-ի, այսինքն table-ի body։ Լավ, այստեղ գրեմ t-body, որ շփոթացնող չլինի, t-body inner HTML-ը հավասար է մեր գեներացած HTML-ին։ Գնում ենք ստուգելու, dollar date, okay, այստեղ բան չկա։ Հələ որ։ Օպա։ Ահա, սիրուն ագուրաս։ Տղեկ, ինչը որ ստատիկ է, դա գրեք HTML-ում։ Հետաքրքիր գիտես որ ասի table բլիստանը։ Որոնք է դրանից առաջ խոսացել ենք այդքան table-ը 0 բերում ասի։ Այս բերի, Պատկերացրել եմ արդեն ինչ։ ես դրան եմ ասում, HTML-ից copy արել դրել ավելի հեշտ է։ Ես մտածի պրոստը tr-ն ես copy արել տարել, խոսքես Բացել Պետք է շանսա որ կարող table-ը տարածել։ Բայց մի նայ, որ ստիք սարքենք մենք։ Ստեղ սարքենք, որ օրինակ այդ HTML-ը որ փոխեցինք, նո այդ HTML-ը պլյուս հավասար table որ սարքել։ States այդ table-ին ոնց է քիչ տա։ Ճիշտ է։ Նայ, table-ի class տուր, ID տուր, գնա CSS-ը մնում է խո։ Չէ, ես HTML-ի մեջ չեմ սարքում այդ table-ը։ Որտեղ ուզում ես սարքի, նույն բանը չես տնել։ Ստեղ չեմ կարա գրեմ Գուրգեն ջան։ Ստեղ չեմ կարա tr-ին class տամ, գրեմ class-ը հավասար է եսին։ Հա։ Կարամ գնամ ասեմ ախպեր սա table-ի item-ները պետք է ես ինչ բան ունենամ։ Հիմի որ CSS բնես, գրես այդ Просто չեմ դու, ստե որ գնում ես HTML, ես չեմ պատկերացնում ոնց է սարքում դերեդի։ Լրիվ նույնն է Գուրգեն ջան։ Տանում նայ արել է նայ, արել է գնանք նայ։ Գրել եմ, չէ՞ այդ class-ը։ Հիմի հաշվի table-ը սա։ Մի հատ հետա t-body-ին դատարկա։ Արի sense-ը նայենք այս հարցը։ Գրում եմ ինչ-որ բան, չէ՞։ Data ընտրում եմ, save եմ սա։ T-body-ին բացենք։ Չէ՞։ tr-ն է։ Իա, td-ը class-ն էլ այդ։ Գուրգեն ջան, text-ային ընդ ինչ գրիր, այստեղ գալու է որպես HTML նստի։ Հա? Այսինքն տես հիմա ինչ կարամ style-ով տամ։ Կարամ ասեմ table-ի մեջի բոլոր item-ները, class item-ները։ Օրինակ ունեն background color-ը red խոսքի էլի։ Այսինքն table-ի մեջի, չէ՞։ Բոլոր get item-ները, չէ, այս նշանը table-ի մեջի, t-body-ի մեջի, չէ։ Ես սրանից չի ուզում տնենք, t-body-ի մեջի get item-ները պետք է ունենան խոսքի էլ, background color-ը blue, գենացինք, կարմի չէ, դենում եք արդեն ինչքան բան ենք կարման ենք, ժողորդ ճան, մի քան երկու տասպամ էր, երկու լար ես երորդը, արդեն ես բոլի հավքում ենք HTML-ում։ Հիմի հետաքրքիր ես լոջ եմ, դու կոնկրետ ընձել ես, դեռ նորմալ է։ Էդում դու մի քիչ հաճա է, այդ դու ասի մի քիչ օգնել, մի քիչ անցնի, անցա, կոմպը դնում ես դու գիտես որ դու գիտես։ Aber Tarsa, տնային գերեւս դու էշան։ Էշան չի գիտես։
Այս շատ պետք է արվի, տղեկ։ Ես խոսքի սենց ասեմ ձեզի, հələ դաժե մինչև իմ տնային տալը 100% ես էսի ջնջելու էի 0-ից գրի։ Ես խոսքի գնացի տուն, հացմացա բան արի, 100% դնելու էսի ջնջեի, նա 0-ից փորձեի ինքնուրույն սարքի։ Որտեղ հա, վիսյո, կայֆոտա բան արինք, սա հասկացան բան վրոզը, սա չիկի-պուկի, բայց 100% վստահ եղի, որ դնես 0-ից գազ, մի 8 անգամ նույն խնդիրը ռաստվելու ես։ Հաստատ արվի, տղեկ, եմ որ դաժի ինչ խնդիրը ստե լուծում եմ խոսքի տանայնից բացի, դերեք նույն բանը վիդյոն անջուտ եք աղբեր, սարքի գետի պրինցիպի հարց, ասեք լավ աղբեր, խոսքի դասին ուստած էի, լսա, հասկցա, համի կարամ աղբեր էտ նույն խնդիրը վեգան, ես առանց վիդյոն նայելու լուծեմ, օքեյ աղբեր բան չունեմ ասելու, չես հիշում բան, օքեյ, վիդյոն բացի, բայց վիդյոն թող վերջի վարենտ, սարքի գետի ձեզի պրինցիպի հարց է, որ չի աղբեր, ձև չկա, ես պետք է խոսքի նույն ձև, դες լուծած խնդիրն եմ ասում, օքեյ, որը որ լուծած չի, բանոս պետք է մի հատ վիդյոն նայես, թեման նորից բանանես քո մեջ խոսքի, որ նստի, նոր սկսես խնդիր լուծել, դա, սիրում եմ ես, այս դոմը արդեն ընձի շատ լավն է, տայք, անգուլարով էսի երակի, քարակի անգամ հեշտ արել, բայց քանի դու դեր էսի չես արեք ունգենջը, քանի դու դեր ես ամեն ինչը չգիտես ոնց է տակն ու վրա աշխատում, ոնց է HTML-ը գնում JS-ից HTML բանն է, չէ, ոչ թե դժվարական ինչ-որ բան է, որ դու անում ես, լրացի, քելիկարի, ընդեղ որ չես տենում, ես գիտես ոնց էի պատկերացնում, որ իչկա, լրացրի, բդի HTML-ի մեջ եկավ ավտոմատ սարքվի կամ բացես ընդեղ տոշնիլի։ Ժամանակի բան է, մի հաստատ չեք մտածում, որ դες չկա, որ JS-ի մեջ գրեմ կլասը հավասարա։ Հա, դե կետա որպես կլաս կլոստի։ CSS-ի մեջ ասեմ կետ պողոսը թողնի կարվի դույնի, չո, ինքը ընդեղ ոչ լրացնում է, ոչ աշխտ տենում է, հալեի բանի սպեկտը պտի բացես, մնից կրկրես որ տենաս, որ լրացրել է, էդ է բինա խնդիրը բանը, որ դու չես տենում, ընդեղ տենում էի։ Բայց լավ էր, ծեզեց, ես ադերեսությունը ռոլը որ ասեց ես։ Խնդիրները որ գրում ես, JS-ի կոնկրետ, դա տենում է, կոնսոլոգ իրանում, всё, հավաքեց վերավ, լցավ աշխտես է, որ սա ռելուսի է բաժարվում, ես բան անում։ Դե գրում ես չիդես, ընդեղ ենավ, թե չեղավ։ Մյուս դասին բանը կանցնենք, ես կլասների հետ մի քիչ ավելի խորը աշխատանք, ժողովուրդ ամենազորը կլասների հետ աշխատելն է այս դեպքուց ասում։ Absolut ոչ թե զորա, այնքան մեթոդ ունի ախպեր։ Ամեսի կլասը չեմ աշխատել, դիպել։ Ուզես անելու ես, չես կարող կլասից խուսափել։ Հա, բայց կլասից խուսափելը դու մաքսիմումը կլաստաս այն բաների,